Հենց այս վայրկյանին, երբ դուք կարդում եք այս բառերը, 36 հսկայական ռադիոտելեսկոպ արևմտյան Վիրջինիայի լեռներում լսում են տիեզերքը։ Յուրաքանչյուր վայրկյան նրանք վերլուծում են միլիարդավոր ռադիոալիքներ, փնտրելով մեկ բան՝ ազդանշան, որը չի կարող լինել բնական։ Ազդանշան, որը կնշանակի, որ մենք միայնակ չենք։ Բայց 63 տարի անընդմեջ լսելուց հետո պատասխանը մնում է նույնը՝ բացարձակ լռություն։ Ոչ մի հաղորդագրություն, ոչ մի ողջույն, ոչ մի ապացույց, որ այնտեղ տիեզերական անհունության մեջ կա մեկը, ով նայում է աստղերին, ինչպես մենք։ Երբ Ֆրենք Դրեյքը 1960 թվականի ապրիլի 8-ին առաջին անգամ ուղղեց Գրին Բենքի ռադիոտելեսկոպը դեպի Տաու կետի աստղը, նա հավատում էր, որ պատասխանը կգա շուտով։ Նրա հաշվարկներով մեր գալակտիկայում պետք է լինեին հազարավոր, գուցե միլիոնավոր տեխնոլոգիապես զարգացած քաղաքակրթություններ։ Նա անվանեց իր փորձը Օզմա, Օզի հրաշալի երկրի արքայադստեր անունով, ով քանի որ հավատում էր, որ փնտրում են նույնքան հրաշալի բան։ 2 ամիս շարունակ նա լսեց, արդյունքը ոչինչ։ Բայց Դրեյքը չհուսահատվեց։ Նա մտածեց, 2 աստղ շատ քիչ են, պետք է լսել ավելին։ 63 տարի անց մենք լսել ենք հազարավոր աստղեր։ Մենք կառուցել ենք ավելի հզոր տելեսկոպներ։ Մենք ստեղծել ենք ալգորիթմներ, որոնք կարող են վերլուծել տվյալների ծավալներ, որոնք Դրեյքը երբեք չէր կարող պատկերացնել։ Մենք նույնիսկ ուղարկել ենք մեր սեփական հաղորդագրությունները դեպի տիեզերքը, հույս ունենալով, որ մեկը կլսի։ Բայց պատասխանը մնում է նույնը՝ տիեզերքը լռում է։ Այդ լռությունը սկսում է զգալ ավելի անհանգստացնող, քան ցանկացած պատասխան կարող էր լինել։ Պատկերացրեք, որ դուք գտնվում եք անհսկելի գրադարանում։ Այս գրադարանը այնքան մեծ է, որ պարունակում է 200 միլիարդ գրքեր, մեր գալակտիկայի յուրաքանչյուր աստղի համար մեկական։ Դուք փնտրում եք մեկ կոնկրետ նախադասություն, մեկ կոնկրետ բառ, որը կապացուցի, որ ինչ-որ մեկը, ինչ-որ տեղ գրել է ինչ-որ բան։ 63 տարի շարունակ դուք թերթել եք այդ գրքերը, դուք ստուգել եք հազարավորը, բայց յուրաքանչյուր էջ, որը բացել եք, եղել է դատարկ։ Ոչ մի բառ, ոչ մի նշան, միայն սպիտակ թուղթ։ Ինչ-որ պահից դուք սկսում եք հարցնել. արդյոք այդ նախադասությունը ընդհանրապես գոյություն ունի։ 1977 թվականի օգոստոսի 15-ին Օհայո նահանգի համալսարանի մեծ ականջի ռադիոտելեսկոպը գրանցեց ինչ-որ բան անսովոր։ Ազդանշանը եկավ աղեղնավոր համաստեղությունից և տևեց 72 վայրկյան։ Այն այնքան հզոր էր, այնքան հստակ, այնքան տարբերվում էր տիեզերական ֆոնային աղմուկից, որ աստղագետ Ջերի Էյմանը, երբ տեսավ տպագրված տվյալները, գրեց դրա կողքին. «Վաու»։ Այդ բառը դարձավ ազդանշանի անունը։ Վաու ազդանշանը։ 49 տարի անց մենք դեռ չգիտենք ինչ էր դա։ Ազդանշանը եկավ 1120 մեգահերց հաճախականությամբ, ճիշտ այն հաճախականությամբ, որտեղ ջրածնի ատոմները ճառագայթում են։ Դա այն հաճախականությունն է, որը գիտնականները կոչում են ջրի անցք, տիեզերական ռադիոսպեկտրի այն հատվածը, որտեղ ամենաքիչ աղմուկն է։ Եթե դուք ցանկանայիք ուղարկել հաղորդագրություն միջաստղային տարածությամբ, դուք կընտրեիք հենց այս հաճախականությունը։ Դա կարծես ունիվերսալ ռադիոկայան էր, բայց երբ Էյմանը փորձեց կրկին գտնել ազդանշանը, այն անհետացել էր։ Նրանք վերադարձան նույն կետին երկնքում 100-ից ավելի անգամ։ Ոչինչ։ Լռություն։ Կարող էր դա լինել արտագալակտիկական քաղաքակրթության հաղորդագրություն, կարող էր դա լինել մեր առաջին իսկական կոնտակտը, թե պարզապես կոմետ, որը անցնում էր և արտանետում էր ջրածին, թե երկրի արբանյակ, որի ազդանշանը արտացոլվեց անսովոր կերպ։ Մենք երբեք չենք իմանա։ Բայց վաու ազդանշանը դարձավ խորհրդանիշ, մեր փնտրտուքի խորհրդանիշ և մեր անորոշության խորհրդանիշ։ Այն հիշեցնում է, որ տիեզերքը լի է ազդանշաններով, որոնք մենք չենք հասկանում։ 2020 թվականին աշխարհը կրկին հուզվեց։ Պարկես ռադիոտելեսկոպը Ավստրալիայում գրանցեց նեղ հաճախականության ազդանշան, որը կարծես գալիս էր Պրոքսիմա Կենտավրիից, մեզ ամենամոտ աստղից, ընդամենը 4 լույսի տարի հեռավորության վրա։ Ազդանշանը հայտնվեց 961 մեգահերց հաճախականությամբ, հաճախականություն, որը երկրի վրա չի օգտագործվում։ Այն տեղաշարժվում էր, ինչպես կտեղաշարժվեր ազդանշան մոլորակից, որը պտտվում է իր աստղի շուրջ։ Սա էր այն, ինչ մենք փնտրում էինք։ Սա էր երազանքը։ Բայց երբ գիտնականները սկսեցին ուսումնասիրել ազդանշանը ավելի խորը, նրանք նկատեցին ինչ-որ բան տարօրինակ։ Ազդանշանը հայտնվում էր միայն այն ժամանակ, երբ տելեսկոպը ուղղված էր
Պրոքսիմա Կենտավրիին, բայց նաև երբ այն ուղղված էր այլ ուղղություններով։ Այն ավելի շատ նման էր ինտերֆերենցիայի, գուցե արբանյակից, գուցե երկրի վրայի սարքավորումից։ 2 տարի վերլուծությունից հետո եզրակացությունը եկավ. ամենայն հավանականությամբ սա էլ էր սխալ տագնապ, ոչ թե արտաերկրային ազդանշան, այլ մարդկային տեխնոլոգիայի աղմուկ։ Յուրաքանչյուր անգամ, երբ մենք կարծում ենք, որ լսել ենք ինչ-որ բան, յուրաքանչյուր անգամ, երբ ազդանշանը թվում է իրական, այն վերածվում է միրաժի։ Մենք սովորել ենք կասկածել, մենք սովորել ենք ստուգել և կրկնակի ստուգել։ Քանի որ գիտենք, մեկ սխալ հայտարարությունը կարող է ավերել ամբողջ ոլորտի վստահելիությունը, բայց այդ զգուշավորությունը գալիս է գնով։ Ամեն անգամ, երբ մենք մերժում ենք ազդանշանը, մենք կորցնում ենք մի փոքր հույս։ Պատկերացրեք, որ դուք կանգնած եք ծովի ափին գիշերվա մութ ժամին։ Դուք պահում եք փոքրիկ լապտեր և փորձում եք տեսնել, թե արդյոք մեկ ուրիշն էլ կա այնտեղ, հորիզոնի միջոցին, ով նույնպես պահում է լապտեր։ Բայց ծովը անհսկելի է, ալիքները բարձր են, ձեր լույսը այնքան թույլ է, և դուք չգիտեք, արդյոք այն մյուսը ընդհանրապես գոյություն ունի, արդյոք նա օգտագործում է լապտեր, թե ինչ-որ այլ բան, որը դուք չեք կարող տեսնել։ Դուք չգիտեք նույնիսկ, արդյոք նա փնտրում է ձեզ։ Սա է Սեթիի խնդիրը, արտաերկրային բանականության փնտրտուքը։ Մենք փնտրում ենք ինչ-որ բան, բայց չգիտենք ինչ։ Մենք լսում ենք ազդանշաններ, բայց չգիտենք ինչ հաճախականության վրա։ Մենք ենթադրում ենք, որ նրանք օգտագործում են ռադիոալիքներ, բայց գուցե նրանք հաղորդակցվում են լազերներով, գրավիտացիոն ալիքներով կամ ինչ-որ այնպիսի միջոցով, որը մենք դեռ չենք հայտնաբերել։ Մենք ենթադրում ենք, որ նրանք ուզում են հաղորդակցվել, բայց գուցե նրանք պարզապես չեն հետաքրքրված։ 1962 թվականին Ֆրենկ Դրեյքը ստեղծեց հավասարում, որը փորձում էր գնահատել, քանի հաղորդակցվող քաղաքակրթություն կարող է լինել մեր գալակտիկայում։ Դրեյքի հավասարումը դարձավ Սեթիի հիմնաքարը։ Այն հաշվի է առնում 7 գործոն, աստղերի ձևավորման տեմպը, մոլորակներ ունեցող աստղերի տոկոսը, կենսաբանորեն բնակելի մոլորակների թիվը, մոլորակները, որտեղ իրականում զարգանում է կյանքը, մոլորակները, որտեղ կյանքը զարգանում է բանականության, քաղաքակրթությունները, որոնք զարգացնում են հաղորդակցման տեխնոլոգիա, և այդ քաղաքակրթությունների միջին կյանքի տևողությունը։ Երբ Դրեյքը առաջին անգամ գրեց այդ հավասարումը գրատախտակի վրա Green Bank-ում, նա և նրա գործընկերները սկսեցին լցնել թվերը։ Օպտիմիստական գնահատականներով պատասխանը կարող է լինել հազարավոր քաղաքակրթություններ, պեսիմիստական գնահատականներով գուցե միայն մենք։ Խնդիրն այն է, որ մենք չգիտենք իրական թվերը։ Մենք գիտենք, որ աստղերը ձևավորվում են։ Մենք գիտենք, որ շատ աստղեր ունեն մոլորակներ, բայց մենք չգիտենք, որքան հաճախ է կյանքը ի հայտ գալիս։ Մենք չգիտենք, որքան հաճախ է այդ կյանքը դառնում բանական։ Եվ մենք բացարձակապես չգիտենք, որքան ժամանակ են տեխնոլոգիական քաղաքակրթությունները գոյատևում։ Վերջին այդ հարցը գուցե ամենահանելուկային է։ Մենք մարդիկ ունեցել ենք ռադիոտեխնոլոգիա ընդամենը 120 տարի։ Մենք ունեցել ենք ատոմային զենք 80 տարի։ Մենք ապրում ենք մոլորակի վրա, որը տաքանում է, ռեսուրսներով, որոնք սպառվում են, և զենքերով, որոնք կարող են ոչնչացնել քաղաքակրթությունը։ Որքան ժամանակ կտևենք։ 100 տարի, 1000, միլիոն։ Եթե տեխնոլոգիական քաղաքակրթությունները միջինում գոյատևում են միայն մի քանի 100 տարի, նախքան իրենց ինքնաոչնչացնելը, ապա մեր գալակտիկայում ցանկացած պահի կարող է լինել միայն մի քանիսը։ Եվ տիեզերքը այնքան մեծ է, որ մենք երբեք չենք լսի միմյանց։ Բայց կա մեկ այլ հնարավորություն, որը դեռ ավելի անհանգստացնող է։ Գուցե մենք առաջին ենք։ Գուցե մեր գալակտիկայում, գուցե նույնիսկ մեր տիեզերական հորիզոնում մենք ենք առաջին քաղաքակրթությունը, որը հասել է այս մակարդակի։ Գուցե կյանքը այնքան հազվագյուտ է, բանականությունը այնքան անհավանական, տեխնոլոգիան այնքան դժվար զարգացնել, որ մենք ենք առաջինները։ Եվ եթե դա ճիշտ է, ապա մենք ենք նրանք, ում մյուսները կփնտրեն։ Մենք ենք այն քաղաքակրթությունը, որը պետք է գոյատևի, որը պետք է տարածվի աստղերի միջև, որը պետք է թողնի հետքեր, որպեսզի ապագա քաղաքակրթությունները իմանան, նրանք միայնակ չեն։ 2015 թվականին ռուս միլիարդատեր Յուրի Միլները հայտարարեց Breakthrough Listen նախագիծը, մարդկության պատմության ամենամեծ Սեթի ծրագիրը։ Նա հատկացրեց $100 միլիոն 10 տարվա համար լսելու 1 միլիոն մոտակա աստղեր և 100 մոտակա գալակտիկաներ։ Նախագիծը օգտագործում է աշխարհի ամենահզոր տելեսկոպները՝ Green Bank-ը Արևմտյան Վիրջինիայում, Պարկեսը Ավստրալիայում
եւ այլք։ Այն վերլուծում է տվյալներ այնպիսի արագությամբ եւ ծավալով, որը անհնար էր պատկերացնել 10 տարի առաջ։ 6 տարի անց արդյունքը նույնն է՝ լռություն։ Նրանք գտել են հազարավոր հետաքրքիր ազդանշաններ, բայց յուրաքանչյուրը, երբ ստուգվել է, եղել է բնական երևույթ կամ մարդկային ինտերֆերենցիա։ Ոչ մի հաստատված արտաերկրային ազդանշան, ոչ մի ապացույց, որ այնտեղ մեկն է։ Տիեզերքը շարունակում է լռել։ Ինչու՞։ Ինչու է այս լռությունը։ Եթե տիեզերքը այնքան մեծ է, եթե աստղերը այնքան շատ են, եթե մոլորակները այնքան տարածված են, ինչու մենք չենք լսում ոչ մեկին։ Այս հարցը հայտնի է որպես Ֆերմիի պարադոքս, անվանված ֆիզիկոս Էնրիկո Ֆերմիի անունով, ով 1942 թվականին ճաշելիս իր գործընկերների հետ հանկարծ հարցրեց. որտեղ են բոլորը։ Եթե արտաերկրային քաղաքակրթությունները գոյություն ունեն, եթե նրանք ունեն միլիոնավոր կամ միլիարդավոր տարիների առավելություն մեզ նկատմամբ, ինչու նրանք չեն այստեղ։ Ինչու մենք չենք տեսնում նրանց ապացույցները ամենուր։ Մի հնարավոր պատասխան կոչվում է մեծ ֆիլտր։ Գաղափարն այն է, որ կա ինչ-որ փուլ կյանքի եւ քաղաքակրթության զարգացման մեջ, որը չափազանց դժվար է անցնել։ Գուցե դա անկենդան նյութից կենդանի բջիջների անցումն է, գուցե դա բազմաբջիջ կյանքի ի հայտ գալն է, գուցե դա բանականության զարգացումն է, կամ գուցե դա տեխնոլոգիական քաղաքակրթության փուլն է, այն պահը, երբ տեսակը ձեռք է բերում ինքն իրեն ոչնչացնելու ունակությունը։ Եթե մեծ ֆիլտրը մեր ետևում է, եթե մենք արդեն անցել ենք ամենադժվար մասը, ապա մեր ապագան պայծառ է։ Դա նշանակում է, որ մենք հազվագյուտ ենք, բայց ոչ անհնար։ Դա նշանակում է, որ մենք կարող ենք տարածվել աստղերի միջև, կարող ենք դառնալ այն քաղաքակրթությունը, որը լցնում է գալակտիկան։ Բայց եթե մեծ ֆիլտրը մեր առջևում է, եթե ամենադժվար մասը դեռ գալու է, ապա տիեզերքի լռությունը ահազանգ է։ Դա նշանակում է, որ բոլոր այն քաղաքակրթությունները, որոնք եղել են մեզանից առաջ, ձախողվել են անցնել այդ փուլը, եւ մենք հավանաբար նույնպես կձախողվենք։ Երբ մենք նայում ենք գիշերային երկինք եւ տեսնում ենք լռությունը, մենք գուցե նայում ենք մեր սեփական ապագային։ Գուցե այդ լռությունը նպատմում է մեզ, որ տեխնոլոգիական քաղաքակրթությունները չեն տևում։ Գուցե նրանք ոչնչացնում են իրենց ատոմային պատերազմով, կլիմայական կործանումով, արհեստական բանականությունությամբ, որը դուրս է գալիս վերահսկողությունից, կամ ինչ-որ այլ աղետով, որը մենք դեռ չենք կարող պատկերացնել։ Գուցե տիեզերքը լի է մոլորակներով, որտեղ քաղաքակրթությունները բարձրացել են, փայլել են մի կարճ պահ եւ հետո անհետացել են, թողնելով միայն ռադիոլռություն։ Բայց կա նաև այլ բացատրություն։ Գուցե նրանք այնտեղ են, բայց մենք պարզապես չենք կարող նրանց լսել։ Մտածեք դրա մասին։ Մենք փնտրում ենք ռադիոազդանշաններ, քանի որ դա այն տեխնոլոգիան է, որը մենք ունենք, բայց ռադիոն հնացած տեխնոլոգիա է։ Մենք ինքներս մեր վրա օգտագործել ենք այն միայն 120 տարի եւ արդեն սկսում ենք անցնել այլ բաների։ Օպտիկական մանրաթելեր, լազերային հաղորդակցություն, քվանտային ծածկագրում, քաղաքակրթություն, որը 1000 տարի առաջ է մեզանից, գուցե ընդհանրապես չի օգտագործում ռադիո։ Նրանք գուցե հաղորդակցվում են գրավիտացիոն ալիքներով, նեյտրինոներով կամ ինչ-որ այնպիսի միջոցով, որը մենք դեռ չենք հայտնաբերել, կամ գուցե նրանք պարզապես չեն հեռարձակում։ Մտածեք, ինչու քաղաքակրթությունը կուզենա ուղարկել հզոր ռադիոազդանշաններ տիեզերք։ Դա պահանջում է հսկայական էներգիա։ Դա բացահայտում է ձեր գոյությունը ցանկացած ոգի, ով լսում է, ներառյալ հնարավոր թշնամիներին։ Գուցե խելացի քաղաքակրթությունները լռում են։ Գուցե նրանք գիտեն ինչ-որ բան, որը մենք չգիտենք, որ տիեզերքը վտանգավոր տեղ է, եւ ամենաանվտանգ բանը լռելն է։ Այս գաղափարը կոչվում է մութ անտառի տեսություն։ Պատկերացրեք, որ գալակտիկան մութ անտառ է, լի որսորդներով։ Յուրաքանչյուր քաղաքակրթություն որսորդ է, որը քայլում է անտառում, փորձելով չհանել ձայն։ Քանի որ եթե դուք հանեք ձայն, եթե դուք բացահայտեք ձեր դիրքը, մեկ ուրիշ որսորդ կարող է գտնել ձեզ, եւ դուք չգիտեք, արդյոք այդ որսորդը կլինի բարեկամ, թե թշնամի։ Ուստի դուք լռում եք։ Դուք լսում եք, բայց չեք խոսում։ Եթե դա ճիշտ են, այլև վտանգավոր։ Ամեն անգամ, երբ մենք ուղարկում ենք հաղորդագրություն դեպի տիեզերքը, ինչպես արեցինք 1974 թվականին Արեսիբոյի հաղորդագրությամբ, մենք գուցե կանչում ենք ուշադրություն մեզ վրա։ Մենք գուցե ասում ենք տիեզերքին. ահա, մենք ենք, եկեք գտեք մեզ։ Եվ մենք չգիտենք, ով կգա։ Բայց շատ գիտնականներ չեն հավատում մութ անտառի տեսությանը։ Նրանք ասում են, որ եթե արտաերկրային քաղաքակրթությունները գոյություն ունեն,
եւ ունեն միլիոնավոր տարիների տեխնոլոգիական առավելություն, նրանք արդեն գիտեն մեր մասին։ Նրանք տեսել են մեր մթնոլորտում թթվածինը, մեր քաղաքների լույսերը, մեր ռադիոհեռարձակումները։ Եթե նրանք ուզում էին մեզ վնասել, նրանք արդեն կանեին դա։ Իսկ եթե նրանք չեն ուզում հաղորդակցվել, ապա մեր հաղորդագրությունները ոչինչ չեն փոխի։ Ուստի մենք շարունակում ենք լսել։ Յուրաքանչյուր գիշեր, յուրաքանչյուր օր տելեսկոպները ուղղված են դեպի երկինք։ Համակարգիչները վերլուծում են տվյալները, գիտնականները փնտրում են օրինաչափություններ, ազդանշաններ, ցանկացած բան, որը կարող է լինել ապացույց։ Եվ յուրաքանչյուր օր պատասխանը նույնն է՝ լռություն։ 63 տարի լռություն, 63 տարի փնտրել եւ ոչինչ չգտնել։ Ինչ որ մեկը կարող է ասել, որ դա ապացույց է, որ մենք միայնակ ենք, բայց դա ճիշտ չէ։ Դա ապացույց է միայն այն բանի, որ մենք դեռ չենք գտել։ Տիեզերքը այնքան մեծ է, մեր փնտրտուքը այնքան սանքան սահմանափակ, որ 63 տարին ոչինչ է։ Դա ինչպես փորձել գտնել մի կոնկրետ ավազի հատիկ ողջ երկրի ամբողջ ավազում, նայելով միայն մի բուռ։ Բայց լռությունը սկսում է ազդել մեզ վրա։ Այն փոխում է մեր հարցերը։ Մենք այլևս չենք հարցնում, արդյոք նրանք այնտեղ են։ Մենք հարցնում ենք, ինչու մենք չենք լսում նրանց։ Մենք հարցնում ենք, ինչ է սխալ։ Մենք հարցնում ենք, արդյոք մենք փնտրում ենք ճիշտ բանը։ Գուցե պատասխանը ավելի պարզ է, քան մենք կարծում ենք։ Գուցե մենք պարզապես փնտրում ենք սխալ տեղում։ Պատկերացրեք, որ փորձում եք գտնել ինչ-որ մեկին քաղաքում, բայց դուք փնտրում եք միայն մեկ փողոցում։ Դուք կարող եք անցկացնել տարիներ քայլելով վեր ու վար այդ փողոցով, բայց եթե այդ մարդը գտնվում է մեկ այլ թաղամասում, դուք երբեք չեք գտնի նրան։ Տիեզերքը ունի անհամար փողոցներ, անհամար հաճախականություններ, անհամար ուղղություններ, անհամար պահյուններ, անհամար պահեր ժամանակի մեջ, եւ մենք նայում ենք միայն փոքրիկ մասին։ Երբ մենք լսում ենք ռադիոազդանշաններ, մենք լսում ենք կոնկրետ հաճախականությունների միջակայքում։ Մենք կենտրոնանում ենք հիմնականում 1000-ից 10000 մեգահերց միջակայքի վրա, այն տիրույթը, որտեղ տիեզերական ֆոնային աղմուկը նվազագույն է։ Բայց ռադիոսպեկտրը տարածվում է 0-ից մինչև անսահմանություն։ Ինչու արտաերկրային քաղաքակրթությունը կօգտագործի հենց այդ հաճախականությունները։ Գուցե նրանք հեռարձակում են ավելի բարձր հաճախականությամբ, որտեղ մենք չենք նայում։ Գուցե նրանք օգտագործում են ավելի ցածր հաճախականություններ, որոնք մեր մթնոլորտը արգելափակում է։ Կամ գուցե նրանք ընդհանրապես չեն օգտագործում էլեկտրամագնիսական ալիքներ։ 2017 թվականին գիտնականները առաջին անգամ հայտնաբերեցին գրավիտացիոն ալիքներ, տարածության եւ ժամանակի ալիքներ, որոնք ստեղծվում են, երբ երկու սև խոռոչներ միաձուլվում են։ Այս հայտնագործությունը բացեց ամբողջովին նոր պատուհան դեպի տիեզերքը։ Մենք այլևս չէինք սահմանափակված լույսով եւ ռադիոալիքներով։ Մենք կարող էինք լսել տիեզերքի ինքգործվածքը։ Եվ անմիջապես որոշ գիտնականներ սկսեցին հարցնել. արդյոք արտաերկրային քաղաքակրթությունները կարող են օգտագործել գրավիտացիոն ալիքներ հաղորդակցման համար։ Գրավիտացիոն ալիքները ունեն հսկայական առավելություններ։ Նրանք անցնում են ամեն ինչի միջով՝ աստղերի, մոլորակների, միջաստրային փոշու։ Ոչինչ չի կարող արգելափակել դրանք։ Եթե դուք ուզում եք ուղարկել հաղորդագրություն միջաստղային տարածությամբ, գրավիտացիոն ալիքները կլինեին կատարյալ միջոց։ Բայց կա խնդիր։ Դրանք անհավատալի դժվար է ստեղծել եւ հայտնաբերել։ Մեր ամենազգայուն գրավիտացիոն ալիքների դետեկտորները՝ LIGO-ն եւ Virgo-ն, կարող են հայտնաբերել միայն ամենահզոր իրադարձությունները՝ սև խոռոչների միաձուլումներ, նեյտրոնային աստղերի բախումներ։ Արհեստական գրավիտացիոն ազդանշանը, նույնիսկ եթե այն ուղարկվեր ամենամոտ աստղից, կլիներ անհամեմատ թույլ։ Բայց գուցե դա միայն մեր տեխնոլոգիայի սահմանափակումն է։ Գուցե քաղաքակրթություն, որը միլիոն տարի առաջ է մեզանից, ունի գրավիտացիոն ալիքների գեներատորներ, որոնք մեզ համար կթվային կախարդանք։ Գուցե նրանք հեռարձակում են, եւ մենք պարզապես չենք կարող լսել, ինչպես մարդը 1000 թվականներում չէր կարող լսել ռադիոհաղորդումները, որոնք անցնում էին նրա միջով։ Կամ վերցրեք նեյտրինոները, այդ ուրվական մասնիկները, որոնք անցնում են ամբողջ երկրի միջով գրեթե առանց փոխազդելու։ Յուրաքանչյուր վայրկյան տրիլիոնավոր նեյտրինոներ անցնում են ձեր մարմնի միջով։ Դուք չեք զգում դրանք, դուք չեք տեսնում դրանք, բայց նրանք այնտեղ են։ Արևից, տիեզերական ճառագայթներից, հեռավոր սուպերնովաներից։ Մենք սովորել ենք հայտնաբերել դրանք կառուցելով հսկայական դետեկտորներ, խորը ստորգետնյա, սառցի մեջ, ջրի մեջ։ Բայց մենք դեռ չենք կարող օգտագործել դրանք հաղորդակցման համար։ Դա չափազանց դժվար է, բայց արդյոք դա անհնար է։
2012 թվականին ֆիզիկոս Ջոն Լեռնեդը հրապարակեց հոդված, որտեղ ցույց տվեց, որ տեսականորեն հնարավոր է օգտագործել նեյտրինոները տեղեկատվության փոխանցման համար։ Նա նույնիսկ կատարեց փորձ, ուղարկելով պարզ հաղորդագրություն 1 կիլոմետր հեռավորության վրա, օգտագործելով նեյտրինոներ։ Արագությունը ահավոր դանդաղ էր, մոտավորապես 1 բիտ վայրկյանում, բայց այն աշխատեց։ Եթե մենք մեր պարզունակ տեխնոլոգիայով կարող ենք դա անել, ինչպիսին կլինի քաղաքակրթությունը, որը ունի միլիոն տարիների փորձ։ Գուցե տիեզերքը լի է նեյտրինո հաղորդագրություններով, որոնք անցնում են մեր միջով այս վայրկյանին, եւ մենք պարզապես չենք կարող դրանք կարդալ։ Գուցե կան ամբողջ զրույցներ, գիտելիքների փոխանակումներ, քաղաքակրթությունների միջև երկխոսություններ, որոնք տեղի են ունենում մի լեզվով, որը մենք դեռ չենք սովորել։ Կամ գուցե խնդիրը ժամանակն է։ Մտածեք դրա մասին։ Մեր քաղաքակրթությունը գոյություն ունի ընդամենը մի քանի հազար տարի։ Մենք ունեցել ենք ռադիոտեխնոլոգիա 120 տարի։ Մեր գալակտիկան 13 միլիարդ տարեկան է։ Պատկերացրեք, որ գալակտիկայի ողջ պատմությունը սերմված է 1 տարվա մեջ։ Մարդկային քաղաքակրթությունը կհայտնվեր դեկտեմբերի 31-ի վերջին վայրկյաններին։ Մեր ռադիոտեխնոլոգիան կտևեր ավելի քիչ, քան 1 վայրկյան։ 1 վայրկյան ամբողջ տարվա մեջ։ Եթե մեկ այլ քաղաքակրթություն գոյություն ունեցավ հունվարին եւ մեկ ուրիշը կգոյություն ունենա մարտին, մենք երբեք չենք համընկնի։ Մենք կարող ենք լինել նույն գալակտիկայում, բայց տարբեր ժամանակներում։ Նրանք կարող էին հեին հեռարձակել միլիարդ տարի առաջ, երբ Երկիրը դեռ ունեցել է միայն մի աբջիջ կյանք։ Կամ նրանք կարող են սկսել հեռարձակել միլիոն տարի հետո, երբ մարդկությունը կամ անհետացած կլինի, կամ վերափոխված կլինի ինչ-որ բանի, որը մենք չենք ճանաչի։ Այս գաղափարը կոչվում է ժամանակային անհամապատասխանություն։ Եվ դա մեկ այլ հնարավոր լուծում է Ֆերմիի պարադոքսին։ Գուցե տիեզերքը լի է քաղաքակրթություններով, բայց նրանք բոլորը գոյություն ունեն տարբեր ժամանակներում։ Նրանք բարձրանում են, փայլում են եւ անհետանում են, ինչպես ցնցուղի աստղեր գիշերային երկնքում։ Եվ հազվադեպ, շատ հազվադեպ, երկու քաղաքակրթություններ գոյություն ունեն միաժամանակ եւ բավականաչափ մոտ են, որպիսի հաղորդակցվեն։ Բայց այդ պահերը այնքան կարճ են տիեզերական ժամանակի սանդղակով, որ հանդիպումը գրեթե անհնար է։ Բայց եկեք ենթադրենք, որ մենք լսում ենք ճիշտ հաճախականությունները։ Եկեք ենթադրենք, որ մենք ապրում ենք ճիշտ ժամանակում։ Դեռ կա մեկ այլ խնդիր՝ հեռավորությունը։ Մեզ ամենամոտ աստղը, Պրոքսիմա Կենտավրին, գտնվում է 4 լույսի տարի հեռավորության վրա։ Դա նշանակում է, որ ռադիոազդանշանը, որը ուղարկվում է այնտեղից այսօր, կհասնի Երկիր 4 տարի հետո։ Եվ եթե մենք պատասխանենք, մեր պատասխանը կհասնի հետ եւս 4 տարի հետո։ Ամենապարզ զրույցը կտևի 8 տարի։ Բայց Պրոքսիմա Կենտավրին բացառություն է։ Մեծ մասը աստղերը շատ ավելի հեռու են։ Մեր գալակտիկայի կենտրոնը 26000 լույսի տարի հեռավորության վրա է։ Ազդանշանը, որը ուղարկվում է այնտեղից, ճանապարհորդել է 26000 տարի, հասնելու մեզ։ Այն սկսել է իր ճանապարհորդությունը, երբ մարդիկ դեռ քարե դարաշրջանում էին, եւ եթե մենք պատասխանենք, մեր պատասխանը կհասնի 52000 տարի հետո։ Ով կլինի այնտեղ, ստանալու այն։ Հեռավորությունը դարձնում է իրական զրույցը գրեթե անհնար։ Դուք չեք կարող ունենալ երկխոսություն, երբ յուրաքանչյուր պատասխանը տևում է հազարավոր կամ միլիոնավոր տարիներ։ Ամենաբարձրը դուք կարող եք ուղարկել հաղորդագրություններ շշի մեջ եւ հույս ունենալ, որ մեկը ինչ-որ ժամանակ կգտնի դրանք։ Բայց դա ոչ թե հաղորդակցություն է, այլ ժամանակային կապսուլ։ Եվ դա ենթադրում է, որ նրանք ընդհանրապես ուզում են հաղորդակցվել։ Գուցե նրանք չեն։ Գուցե նրանք գտել են մեզ, ուսումնասիրել են մեզ եւ որոշել են, որ մենք հետաքրքիր չենք։ Այս գաղափարը կոչվում է կենդանաբանական այգու հիպոթեզ։ Գաղափարն այն է, որ արտաերկրային քաղաքակրթությունները գիտեն մեր մասին, բայց նրանք դիտում են մեզ հեռվից, ինչպես մենք դիտում ենք կենդանիներին կենդանաբանական այգում։ Նրանք չեն միջամտում, նրանք չեն հաղորդակցվում, նրանք պարզապես նայում են։ Ինչու նրանք կանեին դա։ Գուցե նրանք ունեն էթիկական սկզբունքներ, չմիջամտել ավելի քիչ զարգացած քաղաքակրթությունների մեջ։ Գուցե նրանք տեսել են, թե ինչ է տեղի ունենում, երբ տեխնոլոգիապես առաջադեմ քաղաքակրթությունը հանդիպում է ավելի պարզունակին՝ նվաճումներ, գաղութացում, մշակութային ոչնչացում։ Գուցե նրանք որոշել են, որ ամենաբարի բանը, որ կարող են անել, դա լռելն է, թողնելով մեզ զարգանալ մեր սեփական տեմպով։ Կամ գուցե նրանք պարզապես չեն հետաքրքրված։
Մտածեք դրա մասին։ Ինչու բարձր զարգացած քաղաքակրթությունը կուզենա խոսել մեզ հետ։ Մենք կլինենք ինչպես մրջյուններն են մարդկանց համար։ Մենք կարող ենք լինել հետաքրքիր ուսումնասիրելու համար, բայց ոչ զրուցելու համար։ Դուք չեք փորձում սովորեցնել մրջյուններին մաթեմատիկա։ Դուք չեք փորձում բացատրել նրանց քվանտային մեխանիկան։ Նրանք պարզապես չունեն ճանաչողական կարողությունները հասկանալու համար։ Գուցե մենք ենք մրջյունները։ Բայց կա ավելի անհանգստացնող հնարավորություն։ Գուցե նրանք լռում են, քանի որ լռելը միակ ճանապարհն է գոյատևելու համար։ Գուցե տիեզերքը իսկապես վտանգավոր տեղ է։ Գուցե կան քաղաքակրթություններ այնտեղ, որոնք որսում են այլ քաղաքակրթություններ, ռեսուրսների համար, տարածքի համար, կամ պարզապես քանի որ նրանք տեսնում են ցանկացած այլ բանականությունը որպես սպառնալիք։ Եվ եթե դա ճիշտ է, ապա յուրաքանչյուր ազդանշան, որը մենք ուղարկում ենք դեպի տիեզերքը, կարող է լինել մահավճիռ։ 2014 թվականին աստղաֆիզիկոս Սթիվեն Հոքինգը նախազգուշացրեց, որ մենք պետք է զգույշ լինենք, փորձելով կապ հաստատել արտաերկրայինների հետ։ Նա ասաց. եթե արտաերկրայիններն այցելեն մեզ, արդյունքը կլինի շատ նման այն բանին, ինչ տեղի ունեցավ, երբ Քրիստոֆոր Կոլումբոսը առաջին անգամ ժամանեց Ամերիկա, ինչը չավարտվեց լավ բնիկ ամերիկացիների համար։ Նրա տեսակետից ցանկացած քաղաքակրթություն, որը կարող է ճանապարհորդել աստղերի միջև, կլինի այնքան հզոր, որ մենք կլինենք անզոր նրանց դիմաց։ Եվ մենք չգիտենք, արդյոք նրանք կլինեն բարեկամներ, թե թշնամիներ։ Բայց այլ գիտնականներ համաձայն չեն։ Նրանք ասում են, որ ցանկացած քաղաքակրթություն, որը բավականաչափ զարգացած է, ճանապարհորդելու աստղերի միջև, հավանաբար անցել է իր ագրեսիվ փուլը։ Նրանք ասում են, որ բռնությունը եւ նվաճումը պարզունակ վարքագիծ են, որոնք քաղաքակրթությունը հաղթահարում է, հասունանալով։ Նրանք ասում են, որ իսկապես զարգացած քաղաքակրթությունը կլինի խաղաղասեր, հետաքրքրասեր, ցանկանալով սովորել եւ կիսվել, ոչ թե ոչնչացնել։ Ո՞վ է ճիշտ։ Մենք չգիտենք։ Մենք չենք կարող իմանալ, մինչև չհանդիպենք նրանց։ Եվ դա է ահավորը։ Մենք կայանում ենք ընտրության առաջ առանց բավարար տեղեկատվության։ Պետք է շարունակենք հեռարձակել, հույս ունենալով լավագույնի վրա, թե պետք է լռենք, վախենալով վատագույնից։ Մինչ այս մենք շարունակում ենք լսել։ Breakthrough Listen-ը, SETI ինստիտուտը եւ տասնյակ այլ ծրագրեր ամբողջ աշխարհում շարունակում են իրենց աշխատանքը։ Նրանք լսում են ավելի շատ հաճախականություններ, քան երբևէ։ Նրանք ուսումնասիրում են ավելի շատ աստղեր։ Նրանք օգտագործում են ավելի խելացի ալգորիթմներ եւ նրանք սկսում են նայել նոր տեղեր։ 2019 թվականին գիտնականները հայտարարեցին, որ նրանք կսկսեն փնտրել արտաերկրային տեխնոլոգիայի նշաններ, ոչ միայն ռադիոազդանշաններ, այլև այլ բաներ։ Նրանք կփնտրեն լազերային ազդանշաններ, կարճ, հզոր լույսի ֆլեշեր, որոնք կարող են լինել միջաստղային փարոսներ։ Նրանք կփնտրեն ատմոսֆերային աղտոտում, քիմիական նշաններ, արդյունաբերական գործունեության։ Նրանք կփնտրեն Դայսոնի սֆերաներ, հսկայական կառույցներ, որոնք կարող են շրջապատել աստղը, հավաքելու նրա ողջ էներգիան։ Դայսոնի սֆերայի գաղափարը առաջարկվեց 1960 թվականին ֆիզիկոս Ֆրիմեն Դայսոնի կողմից։ Նա ասաց, որ բավականաչափ զարգացած քաղաքակրթությունը կունենա էներգիայի այնպիսի կարիքներ, որ մեկ մոլորակի ռեսուրսները բավարար չեն լինի։ Նրանք կկառուցեն կառույցներ իրենց աստղի շուրջ, որսալու նրա լույսը։ Այդ կառույցները կարգելափակեն աստղի լույսի մի մասը, ստեղծելով բնութագրական օրինաչափություն, որը մենք կարող ենք հայտնաբերել։ Եվ մենք փնտրել ենք։ Մենք ուսումնասիրել ենք հազարավոր աստղեր, որոնք ցույց են տվել անսովոր պայծառության տատանումներ։ Ամենահայտնի օրինակը Տաբբիի աստղն է՝ KIS 846-2852։ 2015 թվականին Կեպլեր տիեզերական տելեսկոպը նկատեց, որ այս աստղը ցույց է տալիս տարօրինակ, անկանոն պայծառության անկումներ։ Երբեմն լույսը նվազում էր 20%-ով, շատ ավելի, քան ցանկացած մոլորակ կարող էր առաջացնել, եւ օրինաչափությունը չէր կրկնվում։ Այն չէր նման ոչինչի, որ մենք երբևէ տեսել էինք։ Գիտնականները հուզվեցին։ Արդյոք սա կարող էր լինել Դայսոնի սֆերա։ Արդյոք սա կարող էր լինել արտաերկրային մեգակառույց։ Նրանք ուղեցին ռադիոտելեսկոպները դեպի աստղը։ Ոչինչ, ոչ մի ազդանշան։ Նրանք ուսումնասիրեցին աստղը բոլոր հնարավոր ալիքների երի երկարություններով։ Ոչինչ, անսովոր։ Եվ աստիճանաբար այլ բացատրություններ սկսեցին հայտնվել։ Գուցե դա կոմետների ամպ էր, գուցե դա փոշու սկավառակ էր, գուցե դա աստղի ինքնին անկանոն վարքագիծն էր։
Այսօր մենք դեռ չգիտենք, ինչ է առաջացնում տաբիի աստղի տարօրինակ վարքագիծը, բայց մեծ մասը գիտնականներ համաձայն են, որ դա հավանաբար բնական երևույթ է, ոչ թե արտաերկրային կառույց, այլ ինչ-որ բան, որը մենք դեռ լիովին չենք հասկանում։ Ես մեկ անգամ այն, ինչ թվում էր հնարավոր ապացույց, վերածվեց սովորական խորհրդի, բայց մենք չենք դադարում փնտրել, քանի որ յուրաքանչյուր անգամ, երբ մենք փնտրում ենք եւ չենք գտնում, մենք սովորում ենք ինչ-որ բան։ Մենք սովորում ենք, թե որտեղ չնայել։ Մենք սովորում ենք, թե ինչ չի աշխատում։ Մենք նեղացնում ենք հնարավորությունների տիրույթը, եւ յուրաքանչյուր անգամ մենք բարելավում ենք մեր գործիքները, մեր մեթոդները, մեր հասկացողությունը։ Վերցրեք օրինակ էկզոմոլորակների հայտնագործությունը։ 30 տարի առաջ մենք չգիտեինք արդյոք այլ աստղերն ունեն մոլորակներ։ Այսօր մենք հայտնաբերել ենք 5000-ից ավելի էկզոմոլորակներ։ Մենք գիտենք, որ գրեթե յուրաքանչյուր աստղ ունի մոլորակներ։ Մենք գիտենք, որ շատերը գտնվում են բնակելի գոտում, այն հեռավորությունը աստղից, որտեղ ջուրը կարող է լինել հեղուկ։ Մենք նույնիսկ սկսել ենք ուսումնասիրել այդ մոլորակների մթնոլորտները, փնտրելով կենսաբանական ակտիվության նշաններ։ Ջեյմս Ուեբ տիեզերական տելեսկոպը, որը գործարկվեց 2022 թվականին, փոխում է խաղը։ Այն կարող է վերլուծել էկզոմոլորակների մթնոլորտները անհավատալի մանրամասնությամբ։ Այն կարող է փնտրել կենսաստորագրություններ, գազեր, որոնք արտադրվում են կենդանի օրգանիզմերի կողմից, թթվածին, մեթան, ջրային գոլորշի։ Եթե մենք գտնենք մոլորակ, որտեղ այդ գազերը գոյություն ունեն միասին, դա կարող է լինել ապացույց կյանքի, բայց նույնիսկ դա չի լինի վերջնական ապացույց։ Կենսաստորագրությունները կարող են ունենալ բնական բացատրություններ։ Թթվածինը կարող է արտադրվել ջրի ֆոտոդիսոցիացիայից։ Մեթանը կարող է գալ հրաբխային գործունեությունից։ Մենք կպետք է լինենք զգույշ։ Մենք կպետք է ստուգենք եւ կրկնակի ստուգենք։ Քանի որ հայտարարելը, որ մենք գտել ենք կյանք եւ հետո սխալվելը, կլինի աղետ։ Բայց պատկերացրեք, եթե մենք գտնենք։ Պատկերացրեք, եթե մենք հայտնաբերենք մոլորակ, որտեղ բոլոր նշանները ցույց են տալիս կյանք։ Ոչ թե բանական կյանք, ոչ թե տեխնոլոգիական քաղաքակրթություն, այլ պարզապես կյանք։ Միկրոբներ, բակտերիաներ, գուցե պարզ բույսեր։ Դա կփոխի ամեն ինչ։ Դա կապացուցի, որ կյանքը ոչ թե մի անվագ հրաշք է, այլ բնական երևույթ, որը տեղի է ունենում, երբ պայմանները ճիշտ են։ Եվ եթե կյանքը տեղի է ունեցել 2 անգամ մեր սեփական արևային համակարգում կամ մոտակա աստղերում, ապա այն հավանաբար տեղի է ունեցել միլիարդավոր անգամներ ամբողջ տիեզերքում։ Եվ եթե կյանքը տարածված է, ապա բանականությունը նույնպես պետք է լինի։ Գուցե ոչ այնքան տարածված, գուցե շատ ավելի հազվագյուտ, բայց դեռ այնտեղ։ Եվ եթե բանականությունը այնտեղ է, ապա տեխնոլոգիական քաղաքակրթությունները նույնպես պետք է լինեն։ Ինչ որտեղ, ինչ որ ժամանակ։ Բայց մինչև մենք գտնենք դրանք, մենք մնում ենք անորոշության մեջ։ Մենք մնում ենք այս տարօրինակ վիճակում, գիտենալով, որ տիեզերքը անհսկելի է, գիտենալով, որ հավանականությունները ասում են, որ մենք չենք կարող լինել միայնակ, բայց չունենալով ապացույց։ Ոչ մի ազդանշան, ոչ մի հաղորդագրություն, ոչ մի կոնտակտ, միայն լռություն։ Եվ այդ լռությունը սկսում է կշռել մեզ վրա։ Այն փոխում է մեր հարցերը, այն փոխում է մեր հեռանկարները։ 63 տարի առաջ, երբ Ֆրենկ Դրեյքը սկսեց Օզմա նախագիծը, նա լի էր հույսով։ Նա հավատում էր, որ պատասխանը կգա շուտով։ Նա հավատում էր, որ տիեզերքը լի է ձայներով, եւ մենք պարզապես պետք է լսեինք։ Այսօր, 63 տարի լսելուց հետո, մենք ավելի քիչ վստահ ենք։ Մենք ավելի զգույշ ենք։ Մենք ավելի հասկանում ենք, թե որքան դժվար է այս փնտրտուքը, բայց մենք չենք հրաժարվում։ Մենք չենք կարող հրաժարվել, քանի որ հարցը չափազանց կարևոր է։ Միայնակ ենք մենք տիեզերքում։ Սա մարդկության ամենախորը հարցերից մեկն է, եւ միակ ճանապարհը պատասխանելու համար շարունակել փնտրելն է։ Ուստի մենք շարունակում ենք լսել։ Յուրաքանչյուր գիշեր տելեսկոպները ուղղված են դեպի երկինք։ Յուրաքանչյուր օր համակարգիչները վերլուծում են տվյալները։ Յուրաքանչյուր տարի մենք բարելավում ենք մեր տեխնոլոգիան, ընդլայնում ենք մեր փնտրտուքը, խորացնում ենք մեր հասկացողությունը։ Եվ գուցե մի օր, գուցե վաղը, գուցե 100 տարի հետո մենք կլսենք ինչ-որ բան։ Ազդանշան, որը չի կարող լինել բնական։ Հաղորդագրություն, որը ապացուցում է, որ մենք միայնակ չենք։ Կամ գուցե մենք երբեք չենք լսի։ Գուցե լռությունը կշարունակվի, եւ գուցե, ի վերջո, մենք կսովորենք ապրել այդ լռության հետ։ Մենք կսովորենք ընդունել, որ գուցե մենք իսկապես միայնակ ենք, կամ գուցե այնքան մեկուսացված, որ տարբերությունը նույնն է։ Եվ գուցե այդ ընդունելության մեջ մենք կգտնենք նոր նպատակ։
ոչ թե փնտրել այլ քաղաքակրթություններ, այլ դառնալ այն քաղաքակրթությունը, որը արժե գտնելու, դառնալ այն ձայնը, որը կոտրի լռությունը, դառնալ այն լույսը, որը կփայլի մթության մեջ։ Քանի որ ի վերջո, գուցե դա է մեր դերը, ոչ թե լսողները, այլ խոսողները, ոչ թե փնտրողները, այլ գտնվողները, ոչ թե նրանք, ովքեր սպասում են պատասխանի, այլ նրանք, ովքեր դառնում են պատասխանը։ Երբ Կարլ Սագանը 1986 թվականին գրեց «Կոնտակտ» վեպը, նա պատկերացրեց պահը, երբ մարդկությունը առաջին անգամ ստանում է հաղորդագրություն աստղերից։ Նրա հերոսուհին Էլի Արոուեը լսում է ազդանշան, որը պարունակում է հաջորդականություն՝ 2, 3, 5, 7, 11, պարզ թվեր, ապացույց բանականության, ապացույց նպատակի, ապացույց որ պատակի, ապացույց որ մեկը, ինչ որտեղ, ուզում է, որ մենք իմանանք, նրանք այնտեղ են։ Սագանը մահացավ 1996 թվականին, երբեք չլսելով այդ ազդանշանը։ Նա ծախսեց իր կյանքի վերջին տարիները պաշտպանելով սետին, համոզելով մարդկանց, որ փնտրտուքը արժե շարունակելու։ Բայց նույնիսկ նա, իր անսահմանափակ օպտիմիզմով, չէր կարող պատկերացնել, թե որքան երկար կտևի լռությունը։ Այսօր, 40 տարի Սագանի մահից հետո, մենք ունենք տեխնոլոգիա, որը նա կարող էր միայն երազել։ Մենք ունենք տելեսկոպներ, որոնք կարող են հայտնաբերել մոլորակ 100 լույսի տարի հեռավորության վրա։ Մենք ունենք համակարգիչներ, որոնք կարող են վերլուծել պետաբայթ տվյալներ ժամերում։ Մենք ունենք ալգորիթմներ, որոնք կարող են ճանաչել օրինաչափություններ, որոնք անտեսանելի են մարդկային աչքին։ Բայց մենք դեռ չունենք այն, ինչ Սագանը ամենաշատն էր ուզում։ Ապացույց, որ մենք միայնակ չենք։ Գուցե խնդիրը ոչ թե տեխնոլոգիայի մեջ է, այլ մեր ակնկալիքների մեջ։ Մենք փնտրում ենք ինչ-որ բան, որը նման է մեզ։ Մենք փնտրում ենք ռադիոազդանշաններ, քանի որ մենք օգտագործում ենք ռադիո։ Մենք փնտրում ենք մաթեմատիկական հաջորդականություններ, քանի որ մենք հասկանում ենք մաթեմատիկան։ Մենք փնտրում ենք տեխնոլոգիական նշաններ, քանի որ մենք ենք տեխնոլոգիական։ Բայց ինչ, եթե արտաերկրային բանականությունը ընդհանրապես նման չէ մեզ։ Պատկերացրեք բանականություն, որը զարգացել է ոչ թե ցամաքի վրա, այլ օվկիանոսում։ Ջրային քաղաքակրթություն, որտեղ կրակը անհնար է, որտեղ մետաղագործությունը չի կարող զարգանալ, որտեղ ողջ տեխնոլոգիական ճանապարհը կլինի ամբողջովին տարբեր։ Նրանք գուցե երբեք չեն ստեղծի ռադիո, նրանք գուցե երբեք չեն կառուցի տիեզերանավեր։ Նրանց ողջ գիտությունը, նրանց ողջ փիլիսոփայությունը, նրանց ողջ աշխարհայացքը կլինի այնպիսին, որը մենք չենք կարող պատկերացնել։ Կամ վերցրեք բանականություն, որը գոյություն ունի ոչ թե անհատների, այլ խմբերի մակարդակով։ Մրջյունների ամբողջ փեշը, որը գործում է որպես մեկ գերօրգանիզմ։ Յուրաքանչյուր մրջյուն պարզ է, բայց միասին նրանք ստեղծում են բարդ կառույցներ, կազմակերպում են բարդ վարքագիծ, լուծում են խնդիրներ, որոնք անհատական մրջյունը երբեք չէր կարող։ Պատկերացրեք այդպիսի բանականություն, բայց միլիոն անգամ ավելի բարդ։ Խումբ, որտեղ յուրաքանչյուր անհատ ունի մարդկային մակարդակի բանականություն, բայց իրական մտածողությունը տեղի է ունենում միայն խմբային մակարդակով։ Ինչպես այդպիսի քաղաքակրթությունը կհաղորդակցվի, ինչպիսին կլինի նրանց տեխնոլոգիան, ինչպես մենք նույնիսկ կկարողանանք ճանաչել նրանց որպես բանական, կամ գուցե բանականությունը կարող է գոյություն ունենալ ձևերով, որոնք մենք ընդհանրապես չենք համարում կյանք։ 2019 թվականին գիտնականները ստեղծեցին համակարգչային մոդել, որը ցույց տվեց, թե ինչպես կարող է ի հայտ գալ բանականությունը քվանտային համակարգերում։ Ոչ թե կենսաբանական օրգանիզմներ, այլ քվանտային վիճակների օրինաչափություններ, որոնք կարող են պահել տեղեկատվություն, մշակել այն, նույնիսկ զարգանալ։ Եթե այդպիսի բանականությունը գոյություն ունի, այն կլինի այնպիսին, որը մենք երբեք չենք ճանաչի։ Այն կարող է լինել աստղի կորոնայում, նեյտրոնային աստղի մակերևույթին, նույնիսկ միջաստղային ամպերում։ Եվ մենք կանցնենք նրա կողքով, երբեք չիմանալով։ Սա է խնդիրը բանականության սահմանման հետ։ Մենք գիտենք միայն մեկ օրինակ՝ մեզ։ Մենք գիտենք, որ բանականությունը կարող է զարգանալ ածխածնի վրա հիմնված կենսաբանական օրգանիզմներում, որոնք ապրում են մոլորակի մակերևույթին, որտեղ կա հեղուկ ջուր։ Բայց արդյոք դա միակ ճանապարհն է։ Արդյոք բանականությունը կարող է զարգանալ սիլիկոնի վրա հիմնված կյանքում, ամոնիակի օվկիանոսներում, մեթանի ամպերում։ Մենք չգիտենք։ Մենք չենք կարող իմանալ, մինչև չգտնենք։ Եվ դա բերում է մեզ ավելի խորը հարցի. ինչ է բանականությունը։ Ինչպես մենք սահմանում ենք այն։ Արդյոք դա գործիքների օգտագործումն է,
բայց ագրավները օգտագործում են գործիքներ։ Արդյոք դա լեզուն է, բայց դելֆինները ունեն բարդ հաղորդակցման համակարգեր։ Արդյոք դա ինքնագիտակցությունն է։ Բայց փղերը ճանաչում են իրենց հայելու մեջ։ Արդյոք դա մշակույթն է։ Բայց շիմպանզեները փոխանցում են գիտելիքներ սերնդից սերունդ։ Գուցե բանականությունը ոչ թե մեկ բան է, այլ սպեկտր։ Եվ մենք, մարդիկ, գտնվում ենք ինչ-որ տեղ այդ սպեկտրում։ Ոչ թե վերևում, ոչ թե ներքևում, պարզապես ինչ-որ տեղ։ Եվ գուցե կան այլ տեսակներ, այլ քաղաքակրթություններ, որոնք գտնվում են այլ տեղերում այդ սպեկտրում։ Ոմանք ավելի բարձր, ոմանք ավելի ցածր, բայց բոլորը բանական իրենց սեփական ձևով։ 2012 թվականին նեյրոգիտնական Քրիստոֆ Քոխը հրապարակեց գիրք «Գիտակցություն. խոստովանություններ ռոմանտիկ ռեդուկցիոնիստի»։ Նա փաստարկեց, որ գիտակցությունը ոչ թե եզակի մարդկային հատկանիշ է, այլ հատկություն, որը կարող է ի հայտ գալ ցանկացած համակարգում, որը բավականաչափ բարդ է։ Նա ասաց, որ նույնիսկ պարզ նյարդային համակարգերը կարող են ունենալ գիտակցության ձևեր։ Եվ եթե դա ճիշտ է, ապա գիտակցությունը, բանականությունը գուցե տարածված է տիեզերքում, շատ ավելի տարածված, քան մենք երբևէ պատկերացրել ենք։ Բայց եթե դա այդպես է, ապա ինչու մենք չենք տեսնում դրա ապացույցները։ Ինչու տիեզերքը չի լի կյանքի նշաններով, բանականության նշաններով, քաղաքակրթության նշաններով։ Սա է Ֆերմիի պարադոքսի ամենախորը տարբերակը։ Ոչ միայն որտեղ են բոլորը, այլ ինչու տիեզերքը չի լի նրանցով։ Մի հնարավոր պատասխան կոչվում է հին երկիր հիպոթեզ։ Գաղափարն այն է, որ մենք ենք առաջինները, ոչ թե առաջինները մեր գալակտիկայում, ոչ թե առաջինները մեր տիեզերական հորիզոնում, այլ առաջինները ընդհանրապես։ Տիեզերքը 13 միլիարդ 800 միլիոն տարեկան է, բայց առաջին մի քանի միլիարդ տարիների ընթացքում պայմանները չէին բարենպաստ կյանքի համար։ Աստղերը չափազանց տաք էին, ծանր տարրերը չափազանց քիչ էին, մոլորակները չափազանց անկայուն էին։ Միայն վերջին մի քանի միլիարդ տարիների ընթացքում տիեզերքը դարձել է բարենպաստ կյանքի համար։ Եվ եթե դա ճիշտ է, ապա մենք ապրում ենք տիեզերքի առավոտյան մեջ։ Մենք ենք առաջին սերունդը քաղաքակրթությունների։ Մենք ենք նրանք, ովքեր կձևավորեն տիեզերքի ապագան։ Մենք ենք նրանք, ում հետքերը կգտնեն ապագա քաղաքակրթությունները։ Սա միաժամանակ ոգևորիչ և սարսափելի է։ Ոգևորիչ, քանի որ դա նշանակում է, որ մենք ունենք անսահմանափակ հնարավորություններ։ Սարսափելի, քանի որ դա նշանակում է, որ մենք ունենք անսահմանափակ պատասխանատվություն։ Բայց կա մեկ այլ հնարավորություն, որը դեռ ավելի տարօրինակ է։ Գուցե նրանք այնտեղ են, բայց մենք ապրում ենք սիմուլյացիայի մեջ։ Սիմուլյացիայի հիպոթեզը, որը հայտնի դարձավ փիլիսոփա Նիկ Բոստրոմի աշխատանքի շնորհիվ, ասում է, որ եթե հնարավոր է ստեղծել իրականության համակարգչային սիմուլյացիա, եւ եթե զարգացած քաղաքակրթությունները ցանկանում են ստեղծել այդպիսի սիմուլյացիաներ, ապա վիճակագրորեն հավանական է, որ մենք ապրում ենք սիմուլյացիայի մեջ։ Մտածեք դրա մասին։ Եթե մեկ իրական տիեզերք կարող է պարունակել միլիոնավոր սիմուլյացված տիեզերքներ, ապա ցանկացած պատահական գիտակցություն ավելի հավանական է, որ գտնվում է սիմուլյացիայի մեջ, քան իրական տիեզերքում։ Եվ եթե մենք գտնվում ենք սիմուլյացիայի մեջ, ապա գուցե այդ սիմուլյացիան ծրագրավորված է այնպես, որ մենք երբեք չգտնենք այլ քաղաքակրթություններ։ Գուցե ամբողջ տիեզերքը, որը մենք դիտում ենք, պարզապես դեկորացիա է, ստեղծված մեզ համար։ Սա հնչում է որպես գիտական ֆանտաստիկա, բայց որոշ ֆիզիկոսներ լուրջորեն քննարկում են այն։ Նրանք փնտրում են սխալներ իրականության մեջ, անոմալիաներ, որոնք կարող են ցույց տալ, որ մեր տիեզերքը սիմուլյացիա է։ Նրանք փնտրում են սահմանափակումներ տիեզերքի լուծաչափի մեջ, անսպասելի օրինաչափություններ քվանտային մեխանիկայում, ցանկացած բան, որը կարող է լինել ապացույց, որ մեր իրականությունը համակարգչային ծրագիր է։ Բայց նույնիսկ եթե մենք չենք գտնվում սիմուլյացիայի մեջ, դեռ կա խնդիր. ինչպես ճանաչել արտաերկրային բանականությունը, երբ մենք այն տեսնենք։ 2017 թվականին գիտնականները հայտնաբերեցին Ումուամուան, առաջին միջաստղային օբյեկտը, որը անցավ մեր արևային համակարգի միջով։ Այն ուներ տարօրինակ ձև, երկար և բարակ, ինչպես սիգար։ Այն ուներ տարօրինակ շարժում, արագանում, որը չէր կարող բացատրվել միայն գրավիտացիայով։ Այն ուներ տարօրինակ պայծառություն, տատանվող, ինչպես թե պտտվեր։ Հարվարդի աստրաֆիզիկոս Ավի Լոեբը առաջարկեց, որ Ումուամուան կարող է լինել արտաերկրային տեխնոլոգիա, լույսի առագաստ, նավ, որը շարժվում է աստղի լույսի ճնշման միջոցով։ Նրա գործընկերները համաձայն չէին։
Դրանք ասացին, որ դա ավելի հավանական է, որ կոմետ է, աստերոիդ կամ ինչ-որ այլ բնական օբյեկտ։ Բայց Լոեբը պնդեց։ Նա ասաց, որ մենք պետք է լինենք բաց արտաերկրային տեխնոլոգիայի հնարավորության նկատմամբ։ Նա ասաց, որ եթե մենք ավտոմատ մերժում ենք այդպիսի բացատրությունները, մենք երբեք չենք գտնի ապացույցը, նույնիսկ եթե այն անցնում է մեր քթի տակով։ Ումուամուան հեռացավ։ Այն այժմ գտնվում է արևային համակարգից դուրս, շարժվելով դեպի միջաստղային տարածությունը։ Մենք երբեք չենք իմանա ինչ էր այն։ Բայց այն թողեց հարց. ինչքան բաց պետք է լինենք անսովոր բացատրությունների նկատմամբ։ Ինչքան ապացույց է բավարար ասելու համար, որ ինչ-որ բան արտաերկրային տեխնոլոգիա է։ Սա է գիտության դժվար հավասարակշռությունը։ Մի կողմից մենք պետք է լինենք սկեպտիկ, մենք պետք է պահանջենք ապացույց։ Մենք պետք է ստուգենք և կրկնակի ստուգենք։ Քանի որ արտակարգ պնդումները պահանջում են արտակարգ ապացույցներ, բայց մյուս կողմից մենք պետք է լինենք բաց։ Մենք պետք է պատրաստ լինենք ընդունելու, որ տիեզերքը կարող է լինել տարօրինակ, քան մենք պատկերացնում ենք, որ կան բաներ, որոնք մենք դեռ չենք հասկանում, որ մեր ընթացիկ տեսություններն ու մոդելները կարող են լինել անկատար։ Վերցրեք օրինակ մութ նյութը և մութ էներգիան։ Մենք գիտենք, որ նրանք կազմում են տիեզերքի 95%-ը, բայց մենք չգիտենք ինչ են նրանք։ Մենք չենք կարող տեսնել դրանք, մենք չենք կարող հպվել դրանց, մենք կարող ենք միայն հայտնաբերել դրանք անուղղակի, նրանց գրավիտացիոն ազդեցության միջոցով։ Եթե տիեզերքի 95%-ը մեզ համար անտեսանելի է, ինչ ուրիշ բաներ կարող են լինել այնտեղ, որոնք մենք չենք տեսնում։ Գուցե արտաերկրային քաղաքակրթությունները սովորել են օգտագործել մութ նյութը, գուցե նրանք կառուցել են կառույցներ, քաղաքներ, նույնիսկ ամբողջ աշխարհներ մութ նյութից։ Գուցե նրանք ապրում են հենց այստեղ, մեր շուրջը, բայց մի չափման մեջ, որը մենք չենք կարող հայտնաբերել։ Սա հնչում է անհավատալի, բայց հիշեք, 100 տարի առաջ մարդիկ չէին հավատում, որ ատոմները գոյություն ունեն։ 50 տարի առաջ մենք չգիտեինք ինչ է մութ նյութը։ Ինչ կսովորենք մենք հաջորդ 100 տարիների ընթացքում։ Բայց եկեք վերադառնանք ավելի պարզ հարցին։ Եթե արտաերկրային քաղաքակրթությունները գոյություն ունեն, և եթե նրանք ցանկանում են հաղորդակցվել, ինչպես նրանք կանեին դա։ Մի հնարավորություն։ Դրանք կուղարկեին ուղղակի հաղորդագրություն, ռադիոազդանշան, լազերային ազդանշան, ինչ-որ բան, որը հստակորեն արհեստական է։ Բայց դա պահանջում է, որ նրանք գիտենան, թե որտեղ ենք մենք, և տիեզերքը այնքան մեծ է, որ պատահականորեն գտնելը մեզ գրեթե անհնար է։ Ուստի գուցե նրանք կօգտագործեին այլ մոտեցում։ Նրանք կստեղծեին փարոս, ազդանշան, որը հեռարձակվում է բոլոր ուղղություններով, անընդհատ, հույս ունենալով, որ մեկը ինչ-որ ժամանակ կհայտնաբերի այն։ Բայց դա պահանջում է հսկայական էներգիա։ Պատկերացրեք ռադիոկայան, որը հեռարձակում է ոչ թե մեկ քաղաքի համար, այլ ամբողջ գալակտիկայի համար։ Դա պահանջում է աստղի էներգիան։ Կամ գուցե նրանք կօգտագործեին ավելի խելացի մեթոդ։ Նրանք կթողնեին հետքեր, արհեստական կառույցներ, որոնք կարող են գոյատևել միլիոնավոր տարիներ։ Մոնոլիթներ մոլորակների վրա, արբանյակներ աստղերի շուրջ։ Ինչ-որ բան, որը կմնա, նույնիսկ եթե քաղաքակրթությունը ինքը անհետանա։ Սա է գաղափարը, որը Արթուր Քլարքը օգտագործեց իր 2001 տիեզերական օտիսականում։ Մոնոլիթ, որը թողնված է լուսնի վրա, սպասելով, որ մարդկությունը զարգանա բավականաչափ, գտնելու այն։ Բայց մենք փնտրել ենք, մենք ուսումնասիրել ենք լուսինը, մենք ուղարկել ենք զոնդեր Մարս, Վեներա, Յուպիտերի և Սատուրնի լուսիններ։ Մենք չենք գտել ոչինչ արհեստական, ոչ մի մոնոլիթ, ոչ մի հետք։ Եթե արտաերկրայիններն այցելել են մեր արևային համակարգը, նրանք չեն թողել ոչինչ, որը մենք կարող ենք գտնել։ Կամ գուցե նրանք թողել են, և մենք պարզապես դեռ չենք գտել։ Մեր արևային համակարգը հսկայական է, կան միլիարդավոր աստերոիդներ, միլիոնավոր կոմետներ, անհամար տեղեր, որտեղ ինչ-որ բան կարող է թաքնված լինել։ Մենք ուսումնասիրել ենք միայն փոքրիկ մասը։ Գուցե հետքերը այնտեղ են, սպասելով, որ մենք դրանք գտնենք։ Կամ գուցե հետքերը ոչ թե ֆիզիկական են, այլ տեղեկատվական։ 2017 թվականին գենետիկոսներ Վլադիմիր Շչերբակը և Մաքսիմ Մակուկովը հրապարակեցին հոդված, որտեղ առաջարկեցին, որ արտաերկրային քաղաքակրթությունները կարող են ծածկագրել հաղորդագրություններ ԴՆԹ-ի մեջ։ Նրանք ասացին, որ գենետիկական կոդը կատարյալ տեղ է տեղեկատվություն պահելու համար։ Այն կարող է գոյատևել միլիարդավոր տարիներ, այն կրկնօրինակվում է յուրաքանչյուր սերնդի հետ և այն տարածվում է ամբողջ կենդանիի աշխարհում։
Դրանք նույնիսկ փնտրեցին այդպիսի հաղորդագրություններ մարդկային գենոմում։ Նրանք գտան որոշ տարօրինակ օրինաչափություններ, բայց ոչինչ, որը հստակորեն արհեստական է։ Բայց գաղափարը մնում է հետաքրքիր։ Գուցե յուրաքանչյուր կենդանի բջիջ, յուրաքանչյուր օրգանիզմ այս մոլորակի վրա կրում է հաղորդագրություն, գրված միլիարդավոր տարիներ առաջ, սպասելով, որ մենք բավականաչափ խելացի դառնանք կարդալու այն։ Սա բերում է մեզ ավելի խորը փիլիսոփայական հարցի. Ինչ է հաղորդագրությունը, որը մենք փնտրում ենք։ Մենք ենթադրում ենք, որ արտաերկրայիններն ուղարկելու են ինչ-որ բան պարզ, ինչ-որ բան, որը մենք կարող ենք հասկանալ։ Մաթեմատիկական հաջորդականություն, պարզ նկար, ունիվերսալ ֆիզիկական հաստատուն։ Բայց ինչ, եթե նրանց հաղորդակցման ձևը այնքան զարգացած է, որ մենք չենք կարող նույնիսկ ճանաչել այն որպես հաղորդակցություն։ Պատկերացրեք, որ փորձում եք բացատրել ինտերնետը մարդուն 13-րդ դարից։ Դուք ասում եք, մենք ունենք անտեսանելի ալիքներ, որոնք անցնում են օդի միջով, կրում են տեղեկատվություն, որը կարող է լինել տեքստ, նկարներ, ձայն, վիդեո։ Նրանք կմտածեին, որ դուք խոսում եք կախարդանքի մասին։ Նրանք չունեն հասկացողություն էլեկտրամագնիսական ալիքների, թվային կոդավորման, համակարգիչների մասին։ Նրանց համար դա կլինի անհասկանալի։ Այժմ պատկերացրեք քաղաքակրթություն, որը միլիոն տարի առաջ է մեզանից։ Նրանց հաղորդակցման տեխնոլոգիան կլինի այնպիսին, որը մենք չենք կարող նույնիսկ պատկերացնել։ Եվ եթե նրանք ուղարկեն հաղորդագրություն, այն կարող է անցնել մեր միջով առանց մեր նկատելու։ Ինչպես ռադիոալիքները անցնում էին մարդկանց միջով հազարավոր տարիներ, նախքան մենք սովորեցինք դրանք հայտնաբերել։ Սա է Սեթիի ամենամեծ մարտահրավերը։ Ոչ միայն գտնել ազդանշանը, այլև ճանաչել այն։ Մենք կարող ենք լսել ճիշտ հաճախականությունը, նայել ճիշտ ուղղությունը, ապրել ճիշտ ժամանակում, բայց եթե մենք չենք կարող ճանաչել հաղորդագրությունը, երբ այն գալիս է, ապա մենք դեռ կլսենք միայն լռություն։ Եվ գուցե դա է այն, ինչ տեղի է ունենում։ Գուցե տիեզերքը լի է հաղորդագրություններով, զրույցներով, ամբողջ քաղաքակրթությունների ցանցով, որոնք հաղորդակցվում են միմյանց հետ։ Բայց նրանք օգտագործում են լեզու, տեխնոլոգիա, հասկացություններ, որոնք մեզ համար այնքան օտար են, որ մենք չենք կարող նույնիսկ ճանաչել դրանք որպես հաղորդակցություն։ Մենք ենք ինչպես մրջյունը, որը փորձում է հասկանալ մարդկային զրույցը։ Բառերը անցնում են մեր միջով, բայց մենք լսում ենք միայն աղմուկ։ Կամ գուցե ավելի վատ, գուցե մենք ենք ինչպես ռադիոն, որը միացված է սխալ հաճախականության վրա։ Մենք լսում ենք ստատիկ աղմուկ, մինչդեռ հենց մեր կողքի հաճախականության վրա նվագում է սիմֆոնիա։ Բայց մենք չգիտենք, որտեղ պտտել կոճակը։ Մենք չգիտենք նույնիսկ, որ կոճակ կա։ Սա է պատճառը, որ Սեթին այնքան կարևոր է։ Ոչ միայն որովհետև այն կարող է գտնել արտաերկրային բանականություն, այլև որովհետև այն ստիպում է մեզ մտածել այդ հարցերի մասին։ Այն ստիպում է մեզ դիմագրավել մեր սեփական սահմանափակումները, մեր սեփական ենթադրությունները, մեր սեփական կողմնակալությունները։ Այն ստիպում է մեզ պատկերացնել բանականություն, որը տարբեր է մեզանից, հաղորդակցություն, որը տարբեր է մերից, տիեզերք, որը տարբեր է մեր պատկերացրածից։ Եվ գուցե ի վերջո դա է ամենակարևոր դասը։ Ոչ թե պատասխանը, որը մենք գտնում ենք, այլ հարցերը, որոնք մենք սովորում ենք տալ։ Ոչ թե ազդանշանը, որը մենք հայտնաբերում ենք, այլ փնտրտուքը, որը մենք իրականացնում ենք։ Քանի որ յուրաքանչյուր անգամ, երբ մենք նայում ենք դեպի աստղերը եւ հարցնում, արդյոք մեկը այնտեղ է, մենք իրականում հարցնում ենք ավելի խորը բան։ Մենք հարցնում ենք, ով ենք մենք։ Մենք հարցնում ենք, որտեղ է մեր տեղը տիեզերքում։ Մենք հարցնում ենք, ինչ է մեր նպատակը։ Եվ գուցե այդ հարցերը ավելի կարևոր են, քան պատասխանները։ Գուցե փնտրտուքը ինքը 63 տարի լսելը, 63 տարի հույսը, 63 տարի հարցնելը, դա է այն, ինչ մեզ դարձնում է մարդ։ Ոչ թե պատասխանները, որոնք մենք գտնում ենք, այլ հարցերը, որոնք մենք չենք դադարում տալ։ Լռությունը սկսում է ձեռք բերել իր սեփական ձայնը։ 63 տարի անց, երբ մենք լսել ենք տիեզերքը եւ ոչինչ չենք լսել, այդ բացակայությունը դառնում է ինչ-որ բան ավելին, քան պարզապես ոչինչ։ Այն դառնում է հաղորդագրություն ինքնին։ Հաղորդագրություն, որը մենք չենք ուզում լսել, բայց որը չենք կարող անտեսել։ Եվ այդ հաղորդագրությունը ասում է. գուցե տիեզերքը ոչ թե լի է կյանքով, այլ լի է լռությամբ։ Գուցե մենք ապրում ենք ոչ թե կենդանի տիեզերքում, այլ մեռած տիեզերքում, կամ ավելի վատ, տիեզերքում, որը դեռ չի արթնացել։ Բայց սպասեք, նախքան մենք ընդունենք այդ եզրակացությունը, եկեք խոստովանենք ինչ-որ բան։ Ես գիտեմ ինչի մասին եք մտածում։ Դուք մտածում եք, սա ամբողջը հնչում է որպես գիտական ֆանտաստիկա։ Սա հնչում է որպես հույզերի խաղ,
ոչ թե իրական գիտություն։ Եվ դուք մասամբ ճիշտ եք։ Քանի որ ճշմարտությունն այն է, որ Սետին գտնվում է տարօրինակ տեղում գիտության եւ երևակայության միջև։ Մտածեք դրա մասին։ 63 տարի շարունակ մենք փնտրել ենք ինչ-որ բան, որի գոյության համար մենք չունենք ոչ մի ապացույց։ Մենք ծախսել ենք միլիոնավոր դոլարներ, հազարավոր ժամեր, անհամար ռեսուրսներ, լսելով ազդանշաններ, որոնք գուցե երբեք չեն եղել։ Սա կարծես փնտրել մեկին, ում գոյության մասին դուք միայն կռահել եք։ Սա կարծես սպասել հեռախոսազանգի մարդուց, ում երբեք չեք հանդիպել։ Եվ այո, կան պահեր, երբ ամբողջ ձեռնարկությունը թվում է աբսուրդ։ Կան պահեր, երբ նույնիսկ ամենանվիրված Սետի գիտնականները հարցնում են իրենց. արդյոք նրանք վատնում են իրենց կյանքը։ Արդյոք նրանք փնտրում են ինչ-որ բան, որը գոյություն չունի։ Արդյոք նրանք լսում են ձայներ, որոնք երբեք չեն հնչի։ Բայց հենց այստեղ է, որ մենք պետք է լինենք ազնիվ։ Գիտությունը ոչ միայն այն է, ինչ մենք գիտենք։ Գիտությունը նաև այն է, ինչ մենք չգիտենք։ Եվ Սետին գուցե ամենազուտ օրինակն է գիտության, դիմագրավելով անհայտը։ Մենք չգիտենք արդյոք արտաերկրային բանականությունը գոյություն ունի, բայց մենք գիտենք, որ եթե այն գոյություն ունի, եւ մենք չփնտրենք, մենք երբեք չենք գտնի։ Սա է տարբերությունը Սետիի եւ կեղծ գիտության միջև։ Կեղծ գիտությունը սկսում է եզրակացությամբ եւ փնտրում է ապացույցներ։ Սետին սկսում է հարցով եւ փնտրում է պատասխան։ Կեղծ գիտությունը տեսնում է օրինաչափություններ, որտեղ դրանք չկան։ Սետին զգույշ է նույնիսկ իրական անօրինաչափությունների հետ։ Կեղծ գիտությունը ուզում է հավատալ։ Սետին ուզում է իմանալ։ Եվ այո, Սետին ունեցել է իր կեղծ տագնապները։ Վաու ազդանշանը, որը հավանաբար էր կոմետ։ Պրոքսիմա Կենտավրիի ազդանշանը, որը հավանաբար էր երկրի ինտերֆերենցիա։ Տաբիի աստղը, որը հավանաբար էր բնական երևույթ։ Յուրաքանչյուր անգամ հույսը բարձրանում է եւ յուրաքանչյուր անգամ այն ընկնում է։ Բայց յուրաքանչյուր անգամ գիտնականները անում են ճիշտ բանը։ Նրանք ստուգում են, վերլուծում են, վմեն եւ երբ ապացույցները բավարար չեն, նրանք ընդունում են դա։ Սա է գիտական մեթոդի գեղեցկությունը։ Այն չի վախենում սխալվելուց, այն չի պահում սխալ պատասխանները, այն շարունակում է փնտրել, նույնիսկ երբ փնտրտուքը դժվար է, նույնիսկ երբ պատասխանները չեն գալիս, նույնիսկ երբ լռությունը թվում է անվերջ։ Բայց եկեք խոսենք այն մասին, ինչի մասին մենք իսկապես չենք խոսում։ Եկեք խոսենք վախի մասին։ Քանի որ լռությունը ոչ միայն հանելուկ է, այն նաև սարսափ է։ Երբ մենք նայում ենք դեպի աստղերը եւ չենք տեսնում ոչ մի նշան կյանքի, երբ մենք լսում ենք տիեզերքը եւ չենք լսում ոչ մի ձայն, մենք դիմագրավում ենք երկու հնարավորություն, որոնք երկուսն էլ սարսափելի են։ Առաջին հնարավորությունը՝ մենք միայնակ ենք։ Ամբողջ այս անհսկելի տիեզերքում, 200 միլիարդ գալակտիկաներում, յուրաքանչյուրում 200 միլիարդ աստղերով, միլիարդավոր մոլորակներով, միայն մենք ենք արթնացել։ Միայն մենք ենք նայում դեպի աստղերը եւ հարցնում ինչու։ Միայն մենք ենք ստեղծել արվեստ, երաժշտություն, գիտություն, փիլիսոփայություն։ Միայն մենք ենք սիրել, երազել, տառապել, հույս ունեցել։ Ամբողջ տիեզերքը, այս անհավատալի, անհասկանալի, գեղեցիկ տիեզերքը, եւ ոչ ոք չկա տեսնելու այն, բացի մեզանից։ Սա սարսափելի է, քանի որ դա նշանակում է, որ մենք ենք տիեզերքի գիտակցությունը։ Մենք ենք միջոցը, որով տիեզերքը ճանաչում է ինքն իրեն։ Եթե մենք անհետանանք, եթե մարդկությունը ոչնչանա ատոմային պատերազմով, կլիմայական կործանումով, աստերոիդի բախումով կամ ինչ-որ այլ աղետով, ապա տիեզերքը կվերադառնա անգիտակցության։ 200 միլիարդ գալակտիկաներ կշարունակեն պտտվել, աստղերը կշարունակեն փայլել, մոլորակները կշարունակեն պտտվել, բայց ոչ ոք չի լինի տեսնելու դա։ Ոչ ոք չի լինի հարցնելու ինչու։ Ոչ ոք չի լինի զգալու զարմանքը, ակնածանքը, սերը, որը տիեզերքը հնարավոր է դարձնում։ Սա պատասխանատվություն է, որը գրեթե անտանելի է։ Սա նշանակում է, որ յուրաքանչյուր անգամ, երբ մենք վտանգում ենք մեր գոյությունը, յուրաքանչյուր անգամ, երբ մենք կառուցում ենք ավելի հզոր զենքեր, յուրաքանչյուր անգամ, երբ մենք անտեսում ենք կլիմայական փոփոխությունները, յուրաքանչյուր անգամ, երբ մենք ռիսկ ենք անում մեր ապագայով, մենք ռիսկ ենք անում ոչ միայն մեր սեփական տեսակով, այլ տիեզերքի գիտակցությամբ ինքնին։ Մենք ռիսկ ենք անում անջատել միակ լույսը անհսկելի մթության մեջ։ Բայց երկրորդ հնարավորությունը գուցե ավելի սարսափելի է։ Գուցե մենք միայնակ չենք։ Գուցե տիեզերքը լի է կյանքով, լի է բանականությամբ, լի է քաղաքակրթություններով։
Բայց նրանք բոլորը լռում են։ Նրանք բոլորը թաքնվում են։ Նրանք բոլորը վախենում են։ Եվ եթե դա ճիշտ է, ապա հարցը դառնում է, ինչից են նրանք վախենում։ Գուցե կա ինչ-որ բան այնտեղ, տիեզերքում, որը որսում է քաղաքակրթություններ։ Ինչ-որ բան, որը լսում է ազդանշանները և գալիս է։ Ինչ-որ բան, որը տեսնում է լույսերը և ոչնչացնում է։ Եվ գուցե յուրաքանչյուր քաղաքակրթություն, որը բավականաչափ երկար է ապրել, սովորել է այդ դասը։ Նրանք սովորել են լռել։ Նրանք սովորել են թաքնվել։ Նրանք սովորել են գոյատևել, դառնալով անտեսանելի։ Եվ եթե դա ճիշտ է, ապա յուրաքանչյուր ազդանշան, որը մենք ուղարկել ենք դեպի տիեզերքը։ Արեսիբոյի հաղորդագրությունը 1974 թվականին։ Voyager-ի ոսկե սկավառակները, մեր ռադիո և հեռուստատեսային հեռարձակումները, որոնք արդեն տարածվել են 70 լույսի տարի ամեն ուղղությամբ։ Յուրաքանչյուր այդ ազդանշանը կարող է լինել մահավճիռ։ Մենք կարող ենք լինել երեխան, որը գոռում է մութ անտառում, չիմանալով, թե ինչ է լսում։ Սա է մութ անտառի տեսության ամենասարսափելի տարբերակը։ Ոչ միայն այն, որ մենք պետք է լռենք, այլ այն, որ արդեն շատ ուշ է։ Մենք արդեն հեռարձակել ենք, ել ենք, մենք արդեն բացահայտել ենք մեզ։ Եվ եթե ինչ-որ բան այնտեղ է, որը որսում է, այն արդեն գիտի մեր մասին։ Այն արդեն գալիս է։ Եվ մենք կարող ենք միայն սպասել։ Բայց սպասեք, շնչեք, քանի որ սա է պահը, երբ մենք պետք է կանգ առնենք և հարցնենք. արդյոք մենք թույլ ենք տալիս վախին վերահսկել մեր մտածողությունը։ Արդյոք մենք թույլ ենք տալիս անհայտին դառնալ հրեշ։ Ճշմարտությունն այն է, որ մենք չգիտենք։ Մենք չգիտենք, արդյոք մենք միայնակ ենք։ Մենք չգիտենք, արդյոք տիեզերքը վտանգավոր է։ Մենք չգիտենք, արդյոք լռությունը նշանակում է բացակայություն, թե թաքնվելու ընտրություն։ Մենք չգիտենք ոչինչ վստահորեն։ Բայց ահա, ինչ մենք գիտենք։ Մենք գիտենք, որ տիեզերքը 13 միլիարդ 800 միլիոն տարեկան է։ Մենք գիտենք, որ մեր արևային համակարգը ձևավորվել է 4 միլիարդ 600 միլիոն տարի առաջ։ Մենք գիտենք, որ կյանքը երկրի վրա ի հայտ եկավ գրեթե անմիջապես, երբ պայմանները դարձան բարենպաստ։ Մենք գիտենք, որ բանականությունը զարգացավ։ Մենք գիտենք, որ մենք այստեղ ենք։ Եվ մենք գիտենք ևս մեկ բան. մենք դեռ չենք փնտրել բավականաչափ։ 63 տարին երկար ժամանակ է մարդկային կյանքի սանդղակով, բայց տիեզերական սանդղակով դա ոչինչ է։ Դա փոշու հատիկ է, դա աչքի թարթում է։ Պատկերացրեք, որ տիեզերքը օվկիանոս է։ 63 տարի Սետիի փնտրտուքը նման է վերցնելու մեկ բաժակ ջուր այդ օվկիանոսից և ասելու. ես չտեսա ձուկ, ուստի օվկիանոսը նոսը դատարկ է։ Սա աբսուրդ է։ Մենք փնտրել ենք մի քանի հազար աստղեր 200 միլիարդից։ Մենք լսել ենք մի քանի հաճախականություններ անհամար հնարավորներից։ Մենք նայել ենք մի քանի տասնամյակ տիեզերքի միլիարդավոր տարիների պատմության մեջ։ Ասելը, որ մենք չենք գտել ոչինչ, ուստի ոչինչ չկա, դա ոչ թե գիտություն է, այլ հուսահատություն։ Դա ոչ թե եզրակացություն է, այլ հանձնվելություն։ Եվ մենք չենք հանձնվում։ Քանի որ, ահա, ինչ է փոխվել վերջին 10 տարիների ընթացքում։ Մենք հայտնաբերել ենք, որ գրեթե յուրաքանչյուր աստղ ունի մոլորակներ։ Մենք հայտնաբերել ենք հազարավոր էկզոմոլորակներ բնակելի գոտում։ Մենք սկսել ենք ուսումնասիրել այդ մոլորակների մթնոլորտները։ Մենք կառուցել ենք ավելի հզոր տելեսկոպներ։ Մենք ստեղծել ենք ավելի խելացի ալգորիթմներ։ Մենք ընդլայնել ենք մեր փնտրտուքը նոր հաճախականություններ, նոր մեթոդներ, նոր գաղափարներ։ Ջեյմս Վեբ տիեզերական տելեսկոպը փոխում է խաղը։ Այն կարող է հայտնաբերել կենսաստորագրություններ էկզոմոլորակների մթնոլորտներում։ Այն կարող է տեսնել աստղերի ձևավորումը, գալակտիկաների ծնունդը, տիեզերքի առաջին լույսերը։ Այն ընդլայնում է մեր տեսողությունը ավելի հեռու, ավելի խորը, ավելի հստակ, քան երբևէ։ Breakthrough Listen-ը շարունակում է իր աշխատանքը լսելով միլիոն աստղեր, 100 գալակտիկաներ, ամբողջ երկինքը։ Նրանք օգտագործում են արհեստական բանականություն, վերլուծելու տվյալները, գտնելու օրինաչափություններ, որոնք մարդկային աչքը կարող է բաց թողնել։ Նրանք փնտրում են ոչ միայն ռադիոազդանշաններ, այլև լազերային ազդանշաններ, տեխնոստորագրություններ, ցանկացած բան, որը կարող է լինել արտաերկրային տեխնոլոգիայի նշան։ Եվ նոր ծրագրերը գալիս են։ Գալիլեո նախագիծը, որը ղեկավարում է Ավի Լոեբը, փնտրում է արտաերկրային արհեստանքներ, օբյեկտներ, որոնք կարող են լինել տեխնոլոգիական ծագման։
Նրանք ուսումնասիրում են Ումուամուայի նման օբյեկտները, փնտրում են անոմալիաներ, որոնք չեն կարող բացատրվել բնական երևույթներով։ Նրանք նույնիսկ պլանավորում են ուղարկել մանրաթելային տիեզերանավեր դեպի մոտակա աստղերը, փնտրելու ապացույցներ տեղում։ Սա է Սետիի ապագան։ Ոչ միայն լսել, այլև նայել։ Ոչ միայն սպասել ազդանշանների, այլև փնտրել ապացույցներ։ Ոչ միայն հույս ունենալ, որ նրանք կգտնեն մեզ, այլև փորձել գտնել նրանց։ Բայց նույնիսկ եթե մենք գտնենք ինչ-որ բան, նույնիսկ եթե վաղը մենք հայտնաբերենք անվիճելի ապացույց արտաերկրային բանականության, ինչ կփոխվի։ Ինչ կնշանակի դա մեզ համար։ Սա է հարցը, որը մենք հազվադեպ ենք տալիս։ Մենք այնքան կենտրոնացած ենք փնտրտուքի վրա, որ մենք հազվադեպ ենք մտածում, ինչ կլինի, եթե մենք գտնենք։ Բայց եկեք մտածենք դրա մասին մի պահ։ Եթե մենք ստանանք ազդանշան, հստակ, անվիճելի, արհեստական ազդանշան արտաերկրային քաղաքակրթությունից, դա կլինի մարդկության պատմության ամենակարևոր պահը։ Դա կփոխի ամեն ինչ։ Դա կփոխի մեր հասկացողությունը մեր տեղի մասին տիեզերքում։ Դա կփոխի մեր փիլիսոփայությունը, մեր կրոնը, մեր քաղաքականությունը, մեր ինքնությունը որպես տեսակ։ Մենք այլևս չենք լինի եզակի, մենք այլևս չենք լինի տիեզերքի կենտրոնը։ Մենք կլինենք պարզապես մեկը շատերից, եւ դա միաժամանակ խոնարհեցնող եւ ազատագրող է։ Խոնարհեցնող, քանի որ դա կցույց տա, որ մենք ոչ թե հատուկ ենք, այլ պարզապես բախտավոր։ Ազատագրող, քանի որ դա կնշանակի, որ մենք այլևս միայնակ չենք, որ ինչ-որտեղ, ինչ-որ մեկը նայում է նույն աստղերը եւ հարցնում է նույն հարցերը։ Բայց ահա, ինչն է հետաքրքիր։ Նույնիսկ եթե մենք ստանանք ազդանշան, դա հավանաբար չի լինի զրույց։ Հիշեք, հեռավորությունները այնքան մեծ են, որ յուրաքանչյուր հաղորդագրություն կտևի տարիներ, տասնամյակներ, նույնիսկ դարեր հասնելու համար։ Եթե մենք ստանանք ազդանշան Պրոքսիմա Կենտավրիից, մեզ ամենամոտ աստղից, եւ պատասխանենք, մեր պատասխանը կհասնի 8 տարի հետո։ Եթե ազդանշանը գալիս է 100 լույսի տարի հեռավորությունից, զրույցը կտևի 200 տարի յուրաքանչյուր փոխանակման համար։ Սա ոչ թե երկխոսություն է, այլ ժամանակային կապսուլների փոխանակում։ Յուրաքանչյուր հաղորդագրություն կլինի նամակ ապագային, հույս, որ մեկը ինչ-որ ժամանակ կստանա այն։ Յուրաքանչյուր պատասխան կլինի ժառանգություն, որը մենք թողնում ենք սերունդների համար, որոնք դեռ չեն ծնվել։ Եվ գուցե դա լավ է։ Գուցե այդ դանդաղությունը, այդ հեռավորությունը, այդ անհնարությունը իրական զրույցի, դա է այն, ինչ կպահպանի մեզ։ Գուցե եթե մենք կարողանայինք խոսել իրական ժամանակում, եթե մենք կարողանայինք հանդիպել դեմ առ դեմ, դա կլիներ չափազանց վտանգավոր։ Գուցե հեռավորությունը պաշտպանություն է, բայց նույնիսկ հաղորդագրությունը ինքը, նույնիսկ պարզ ազդանշանը, որը ասում է մենք այստեղ ենք, դա կլինի բավարար։ Դա կապացուցի, որ կյանքը, բանականությունը, քաղաքակրթությունը հնարավոր են, որ մենք ոչ թե պատահականություն ենք, այլ օրինաչափություն, որ տիեզերքը ոչ թե մեռած է, այլ կենդանի։ Եվ գուցե դա է ամենակարևոր դասը, որը լռությունը սովորեցնում է մեզ։ Ոչ թե այն, որ մենք միայնակ ենք, այլ այն, որ մենք դեռ չգիտենք, որ տիեզերքը դեռ լի է խորհրդով, որ կան հարցեր, որոնց պատասխանները մենք դեռ չենք գտել։ 63 տարի լռություն։ 63 տարի փնտրել եւ ոչինչ չգտնել։ Բայց գուցե դա ոչ թե ձախողություն է, այլ սկիզբ։ Գուցե մենք պարզապես սկսում ենք։ Գուցե հաջորդ 63 տարիները կբերեն պատասխաններ, կամ հաջորդ 100-ը, կամ հաջորդ 1000-ը։ Քանի որ ահա, ինչ մենք սովորել ենք գիտությունից։ Ճշմարտությունը չի գալիս արագ։ Ճշմարտությունը չի գալիս հեշտ։ Ճշմարտությունը գալիս է համբերատար դիտարկումից, զգույշ վերլուծությունից, անվերջ փորձերից։ Ճշմարտությունը գալիս է նրանցից, ովքեր պատրաստ են սպասել, ովքեր պատրաստ են աշխատել, ովքեր պատրաստ են ընդունել, որ նրանք կարող են երբեք չտեսնել պատասխանը իրենց կյանքի ընթացքում։ Ֆրենկ Դրեյքը մահացավ 2012 թվականին, 81 տարեկան հասակում։ Նա ծախսեց իր կյանքի ավելի քան 50 տարին, փնտրելով արտաերկրային բանականություն։ Նա երբեք չլսեց ազդանշանը, որը նա այնքան ուզում էր լսել։ Բայց նա երբեք չկորցրեց հույսը։ Նրա վերջին հարցազրույցներից մեկում նա ասաց. «Բացակայությունը ապացույքի, ոչ թե ապացույք է բացակայության։ Մենք պարզապես դեռ չենք փնտրել բավականաչափ»։ Կարլ Սագանը մահացավ 1996 թվականին, 62 տարեկան հասակում։ Նա երբեք չտեսավ էկզոմոլորակների հայտնագործությունը, որը նա կանխատեսեց։ Նա երբեք չտեսավ Ջեյմս Վեբ տելեսկոպը, որը նա օգնեց պլանավորել։
բայց նրա ժառանգությունը շարունակվում է։ Նրա գրքերը, նրա գաղափարները, նրա տեսլականը տիեզերքի մասին, դրանք ոգեշնչել են ամբողջ սերունդ գիտնականների, երազողների, փնտրողների։ Եվ սա է Սետիի իսկական նշանակությունը, ոչ թե այն, որ մենք կգտնենք, այլ այն, որ մենք փնտրում ենք։ Ոչ թե պատասխանները, որոնք մենք ստանում ենք, այլ հարցերը, որոնք մենք տալիս ենք։ Ոչ թե վերջնական նպատակը, այլ ճանապարհորդությունը ինքը։ Քանի որ երբ մենք նայում ենք դեպի աստղերը եւ հարցնում, արդյոք մեկը այնտեղ է, մենք անում ենք ինչ-որ բան խորապես մարդկային։ Մենք դիմագրավում ենք մեր սեփական փոքրությունը եւ մեր սեփական մեծությունը միաժամանակ։ Մենք ընդունում ենք, որ մենք փոքր ենք, փոշու հատիկներ անհսկելի տիեզերքում։ Բայց մենք նաեւ պնդում ենք, որ մենք կարևոր ենք, որ մեր հարցերը նշանակություն ունեն, որ մեր փնտրտուքը արժե շարունակելու։ Եվ գուցե ի վերջո դա է պատասխանը լռությանը։ Ոչ թե այն, որ մենք միայնակ ենք, ոչ թե այն, որ մենք միայնակ չենք, այլ այն, որ մենք այստեղ ենք, այս պահին, այս տիեզերքում, հարցնելով այս հարցերը։ Եվ այդ հարցնելու ակտը ինքը, այդ փնտրտուքը, այդ զարմանքը, այդ հույսը, դա է այն, ինչ մեզ դարձնում է ով ենք մենք։ Լռությունը շարունակվում է։ Տելեսկոպները շարունակում են լսել, գիտնականները շարունակում են փնտրել, եւ մենք, մարդկությունը, շարունակում ենք հույս ունենալ։ Քանի որ ի վերջո հույսը ոչ թե այն է, որ մենք կգտնենք պատասխանը, հույսը այն է, որ մենք երբեք չենք դադարի փնտրել։ 63 տարի լռություն, բայց գուցե 63 տարին կլինի տարբերվող, կամ 64-րդը, կամ 100-րդը, կամ 1000-րդը։ Մենք չգիտենք, բայց մենք շարունակում ենք լսել։ Քանի որ այն պահը, երբ մենք դադարենք լսել, դա է պահը, երբ մենք կորցնում ենք ոչ միայն հույսը գտնելու նրանց, այլև մի մասը մեզանից, այն մասը, որը նայում է դեպի աստղերը եւ երազում է։ Եվ գուցե դա է ամենակարևոր բանը, որը Սետին մեզ տալիս է, ոչ թե պատասխաններ, այլ երազանքը։ Երազանքը, որ մենք միայնակ չենք։ Երազանքը, որ ինչ-որ տեղ, ինչ-որ մեկը նայում է նույն աստղերը։ Երազանքը, որ մի օր, գուցե ոչ այսօր, գուցե ոչ վաղը, բայց մի օր մենք կլսենք ձայնը, որը կասի. մենք այստեղ ենք, դուք միայնակ չեք։ Բարի գալուստ տիեզերքի համայնք։ Մինչև այդ օրը մենք շարունակում ենք լսել, մենք շարունակում ենք փնտրել, մենք շարունակում ենք հույս ունենալ։ Քանի որ լռությունը, որքան էլ երկար լինի, երբեք չի կարող սպանել հույսը, եւ հույսը, որքան էլ փոքր լինի, երբեք չի կարող լինել անիմաստ։ Տիեզերքը լռում է, բայց մենք չենք լռում։ Մենք խոսում ենք, մենք հարցնում ենք, մենք փնտրում ենք, եւ այդ փնտրտուքը, այդ հարցնելը, այդ հույսը, դա է այն, ինչ մեզ դարձնում է մարդ։ Դա է այն, ինչ մեզ դարձնում է արժանի գտնվելու այս անհավատալի, խորհրդավոր, գեղեցիկ տիեզերքում։ Բայց եկեք կանգ առնենք մի պահ։ Եկեք խոստովանենք ինչ-որ բան, որը մենք հազվադեպ ենք ասում բարձրաձայն։ Ամբողջ այս փնտրտուքը, 63 տարի լսելը, միլիարդավոր դոլարները, հազարավոր գիտնականները, գուցե դա երբեք չի եղել միայն արտաերկրայինների մասին։ Գուցե դա միշտ եղել է մեր մասին։ Երբ մենք հարցնում ենք, որտեղ են բոլորը, մենք իրականում հարցնում ենք, ով ենք մենք։ Երբ մենք փնտրում ենք այլ բանականություն, մենք իրականում փնտրում ենք հայելի, տեսնելու մեզ։ Երբ մենք լսում ենք լռությունը, մենք իրականում լսում ենք մեր սեփական մենությունը, արձագանքվող անհսկելի դատարկության մեջ։ Եվ գուցե դա լավ է, գուցե դա ճիշտ հարցն է, քանի որ ահա, ինչ մենք իսկապես չգիտենք։ Մենք չգիտենք, ինչու գիտակցությունը գոյություն ունի։ Մենք կարող ենք նկարագրել ուղեղը, 86 միլիարդ նեյրոններ, տրիլիոնավոր կապեր, էլեկտրական ազդակներ, քիմիական նեյրոտրանսմիտերներ, բայց մենք չենք կարող բացատրել, թե ինչպես այդ ամենը դառնում է ես։ Ինչպես ատոմները, որոնք ինքնին անգիտակցական են, միավորվում են եւ ստեղծում են սուբյեկտիվ փորձառություն։ Ինչպես նյութը դառնում է միտք։ Սա կոչվում է գիտակցության դժվար խնդիր։ Եվ դա ոչ միայն փիլիսոփայական հարց է, դա գիտության ամենախորը խորհուրդներից մեկն է։ Մենք կարող ենք ուսումնասիրել ուղեղը մինչև ամենափոքր մանրամասնությունը։ Մենք կարող ենք քարտեզագրել յուրաքանչյուր նեյրոն, յուրաքանչյուր սինապս, բայց մենք դեռ չենք կարող բացատրել, թե ինչու այն ինչ-որ բան նման է լինել ես։ Ինչու ցավը ցավ է զգում։
Ինչու կարմիրը կարմիր է տեսնում։ Ինչու Բախի ֆուգան ստեղծում է այդ կոնկրետ զգացումը՝ գեղեցկության, մելանխոլիայի, տրանսցենդենտության։ Մենք կարող ենք չափել ուղեղի ակտիվությունը։ Մենք կարող ենք տեսնել, թե որ շրջանները լուսավորվում են, բայց մենք չենք կարող հասնել սուբյեկտիվ փորձառությանը ինքը։ Եվ եթե մենք չենք կարող հասկանալ մեր սեփական գիտակցությունը, որը մենք ապրում ենք յուրաքանչյուր արթուն պահ, ինչպես մենք կարող ենք հասկանալ արտաերկրային գիտակցությունը։ Ինչպես մենք կարող ենք ճանաչել բանականություն, երբ մենք չենք կարող նույնիսկ սահմանել այն։ Բայց կա ավելի խորը խորհուրդ։ Մենք չգիտենք ինչու տիեզերքը գոյություն ունի։ Ոչ թե ինչպես է այն աշխատում, մենք ունենք տեսություններ դրա համար, այլ ինչու է այն ընդհանրապես այստեղ։ Ինչու է ինչ-որ բան, այլ ոչ թե ոչինչ։ Ֆիզիկան կարող է պատմել մեզ, թե ինչպես է տիեզերքը զարգացել մեծ պայթյունից։ Այն կարող է նկարագրել առաջին վայրկյանները, երբ էներգիան վերածվեց նյութի, երբ մասնիկները ձևավորվեցին, երբ աստղերը վառվեցին, բայց այն չի կարող պատմել մեզ ինչու։ Ինչու մեծ պայթյունը տեղի ունեցավ։ Ինչու ֆիզիկայի օրենքները հենց այդպիսին են եւ ոչ թե այլ։ Ինչու տիեզերքը կարծես նախատեսված է կյանքի համար։ Վերցրեք օրինակ ֆունդամենտալ հաստատունները՝ լույսի արագությունը, գրավիտացիոն հաստատունը, էլեկտրոնի լիցքը։ Եթե այդ թվերից որևէ մեկը լիներ նույնիսկ մի փոքր տարբեր, տիեզերքը չէր կարող աջակցել կյանքին։ Եթե գրավիտացիան մի փոքր ավելի ուժեղ լիներ, աստղերը կայրեին չափազանց արագ։ Եթե այն մի փոքր ավելի թույլ լիներ, աստղերը երբեք չէին ձևավորվի։ Եթե ուժեր միջուկային ուժը մի փոքր տարբեր լիներ, ածխածինը չէր գոյություն ունենա։ Սա կոչվում է նուրբ կարգավորման խնդիր, եւ այն առաջացնում է անհանգստացնող հարց. արդյոք տիեզերքը պատահականորեն այդպիսին է, թե կա պատճառ։ Ոմանք ասում են, դա ապացույց է նախագծման, որ տիեզերքը ստեղծվել է կյանքի համար։ Ուրիշներ ասում են, դա պարզապես անթրոպային սկզբունքն է։ Մենք դիտում ենք այս կոնկրետ տիեզերքը, քանի որ միայն այս տիեզերքում մենք կարող ենք գոյություն ունենալ։ Բայց կա երրորդ հնարավորություն՝ բազմատիեզերք։ Գաղափարն այն, որ մեր տիեզերքը միայն մեկն է անհամար տիեզերքներից։ Յուրաքանչյուրը տարբեր ֆիզիկայի օրենքներով, տարբեր հաստատուններով, տարբեր հնարավորություններով։ Մեծ մասը այդ տիեզերքներում կյանքը անհնար է, բայց մի քանիսում, ինչպես մերում, պայմանները ճիշտ են։ Եվ մենք գոյություն ունենք այստեղ, քանի որ միայն այստեղ մենք կարող ենք։ Բայց նույնիսկ բազմատիեզերքը չի պատասխանում վերջնական հարցին. ինչու ցանկացած տիեզերք գոյություն ունի։ Ինչու ֆիզիկայի օրենքներ գոյություն ունեն։ Ինչու մաթեմատիկան աշխատում է։ Ինչու իրականությունը իրական է։ Սրանք հարցեր են, որոնց պատասխանները մենք չունենք։ Սրանք հարցեր են, որոնց պատասխանները մենք գուցե երբեք չունենանք, քանի որ գուցե որոշ հարցեր գերազանցում են գիտության սահմանները։ Գուցե որոշ խորհուրդներ նախատեսված են մնալու խորհուրդներ, եւ գուցե դա լավ է։ Գուցե խորհուրդը ոչ թե թերություն է, այլ հատկանիշ։ Գուցե տիեզերքը, որը մենք կարող ենք ամբողջովին հասկանալ, կլիներ տիեզերք, որը չարժե ապրելու, քանի որ ահա, ինչ մենք սովորել ենք վերջին 100 տարիների ընթացքում։ Որքան ավելի շատ մենք սովորում ենք, այնքան ավելի շատ մենք գիտակցում ենք, թե որքան քիչ մենք գիտենք։ Յուրաքանչյուր պատասխան բացում է 10 նոր հարցեր։ Յուրաքանչյուր հայտնագործություն բացահայտում է 10 նոր խորհուրդներ։ Մենք հայտնաբերեցինք քվանտային մեխանիկան, եւ այն ցույց տվեց, որ իրականությունը տարօրինակ է, քան մենք երբևէ պատկերացրել ենք։ Մասնիկները, որոնք կարող են լինել երկու տեղում միաժամանակ, կատուներ, որոնք կարող են լինել կենդանի եւ մեռած միաժամանակ։ Զույգ մասնիկներ, որոնք կապված են միմյանց հետ անկախ հեռավորությունից։ Մենք հայտնաբերեցինք հարաբերականությունը, եւ այն ցույց տվեց, որ ժամանակը եւ տարածությունը ճկուն են, որ ժամանակը դանդաղանում է, երբ դուք շարժվում եք արագ, որ տարածությունը կորում է մոտ սև խոռոչների, որ անցյալը, ներկան եւ ապագան գուցե միաժամանակ գոյություն ունեն։ Մենք հայտնաբերեցինք մութ նյութը եւ մութ էներգիան, եւ այն ցույց տվեց, որ տիեզերքի 95%-ը մեզ համար անտեսանելի է, որ կա ամբողջ աշխարհ, որը մենք չենք կարող տեսնել, հպվել, չափել, բացի նրա գրավիտացիոն ազդեցությունից։ Յուրաքանչյուր այս հայտնագործություն մեզ դարձրեց ավելի խոնարհ։ Յուրաքանչյուրը ցույց տվեց, որ տիեզերքը ավելի տարօրինակ, ավելի բարդ, ավելի խորհրդավոր է, քան մենք մտածում էինք։ Եվ յուրաքանչյուրը հիշեցրեց մեզ, որ մենք դեռ սկսնակներ ենք, երեխաներ, որոնք նոր սկսում են հասկանալ տիեզերքը, որտեղ նրանք ապրում են։ Ուստի երբ մենք հարցնում ենք, ինչու մենք չենք լսում արտաերկրայինների, գուցե մենք պետք է նաև հարցնենք, ինչ ուրիշ բան մենք չենք լսում։ Ինչ ուրիշ ազդանշաններ անցնում են մեր միջով,
առանց մեր նկատելու։ Ինչ ուրիշ իրականություններ գոյություն ունեն հենց մեր քթի տակ։ Գուցե տիեզերքը լի է բանականությամբ, բայց ոչ այն տեսակի, որը մենք ճանաչում ենք։ Գուցե գիտակցությունը ոչ թե հազվագյուտ է, այլ ամենուր։ Գուցե այն գոյություն ունի աստղերում, մոլորակներում, նույնիսկ տարածության դատարկության մեջ։ Գուցե ամբողջ տիեզերքը մի տեսակ գիտակցություն է, տիտանական, անհասկանալի, ապրելով եւ մտածելով ձևերով, որոնք մենք չենք կարող պատկերացնել։ Սա հնչում է որպես միստիցիզմ, բայց որոշ ֆիզիկոսներ լուրջորեն քննարկում են այն։ Պանսիխիզմի գաղափարը, որ գիտակցությունը ֆունդամենտալ հատկություն է տիեզերքի, ինչպես զանգվածը կամ էլեկտրական լիցքը, որ յուրաքանչյուր մասնիկ ունի փոքրիկ կտոր գիտակցություն, եւ երբ այդ մասնիկները միավորվում են բարդ համակարգերում, ինչպես ուղեղները, այդ գիտակցությունը դառնում է ավելի հզոր, ավելի բարդ, ավելի նման մեզ։ Մենք չգիտենք արդյոք դա ճիշտ է, բայց մենք նաև չգիտենք, որ դա սխալ է։ Եվ դա է կետը։ Մենք գտնվում ենք տիեզերքում, որը լի է բաներով, որոնք մենք չենք հասկանում։ Եվ լռությունը, այդ 63 տարի լռությունը, գուցե պարզապես մեկ այլ բան է, որը մենք դեռ չենք հասկանում։ Բայց եկեք վերադառնանք այնտեղ, որտեղից սկսեցինք։ Եկեք վերադառնանք այն հարցին, որը սկսեց այս ամբողջ ճանապարհորդությունը 63 տարի առաջ, երբ Ֆրենկ Դրեյքը ուղեց իր տելեսկոպը դեպի Տաու կետի աստղը։ Միայնակ ենք մենք։ Եվ ահա ինչ ես ասելու եմ։ Մենք չգիտենք։ Մենք դեռ չգիտենք։ Եվ գուցե դա ամենազուտ պատասխանն է, որը մենք կարող ենք տալ։ Բայց կա ինչ-որ բան, որը մենք գիտենք։ Մենք գիտենք, որ մենք այստեղ ենք։ Մենք գիտենք, որ այս մոլորակի վրա, այս փոքրիկ կապույտ կետի վրա, որը լողում է տիեզերական դատարկության մեջ, կյանքը ի հայտ եկավ։ Ատոմները կազմակերպվեցին մոլեկուլների մեջ։ Մոլեկուլները կազմակերպվեցին բջիջների մեջ։ Բջիջները կազմակերպվեցին օրգանիզմների մեջ, եւ այդ օրգանիզմներից մեկը, մենք, զարգացրեց ուղեղ, որը բավականաչափ բարդ է հարցնելու այս հարցերը։ Մենք գիտենք, որ մենք կարող ենք սիրել, մենք կարող ենք ստեղծել, մենք կարող ենք երազել, մենք կարող ենք նայել դեպի աստղերը եւ զգալ զարմանք։ Մենք կարող ենք լսել Բախի ֆուգան եւ լաց լինել։ Մենք կարող ենք կարդալ Շեքսպիրը եւ տեսնել մեզ։ Մենք կարող ենք պահել երեխային եւ զգալ սեր, որը այնքան ինտենսիվ է, որ գրեթե ցավ է։ Մենք գիտենք, որ մենք կարող ենք տառապել, մենք կարող ենք կորցնել, մենք կարող ենք վախենալ, բայց մենք նաև կարող ենք հույս ունենալ, մենք կարող ենք փնտրել, մենք կարող ենք հարցնել ինչու։ Եվ գուցե դա է ամենակարևոր բանը։ Ոչ թե այն, որ մենք միայնակ ենք կամ միայնակ չենք, այլ այն, որ մենք այստեղ ենք, այս պահին ունակ հարցնելու այս հարցը։ Հիշում եք, թե ինչպես սկսեցինք։ 36 ռադիոտելեսկոպ Արևմտյան Վիրջինիայի լեռներում լսելով տիեզերքը։ 63 տարի լսելու, 63 տարի լռության։ Բայց ահա, ինչ մենք չասացինք։ Այդ 63 տարիների ընթացքում, մինչդեռ մենք լսում էինք լռությունը, ինչ-որ բան տեղի ունեցավ։ Մենք փոխվեցինք։ 63 տարի առաջ մենք չգիտեինք արդյոք այլ աստղերն ունեն մոլորակներ։ Այսօր մենք հայտնաբերել ենք 5000-ից ավելի։ 63 տարի առաջ մենք չգիտեինք ինչ է մութ էներգիան։ Այսօր մենք գիտենք, որ այն արագացնում է տիեզերքի ընդլայնումը։ 63 տարի առաջ մենք չէինք տեսել գրավիտացիոն ալիքներ։ Այսօր մենք լսում ենք տիեզերքի ինքգործվածքը։ 63 տարի լսելով լռությունը, մենք սովորեցինք լսել այլ բաներ։ Մենք սովորեցինք լսել տիեզերքը նոր ձևերով։ Մենք սովորեցինք տալ նոր հարցեր։ Մենք սովորեցինք տեսնել մեր տեղը այս անհսկելի, խորհրդավոր, գեղեցիկ տիեզերքում։ Եվ գուցե դա է իսկական պատասխանը լռությանը։ Ոչ թե այն, որ մենք միայնակ ենք։ Ոչ թե այն, որ մենք միայնակ չենք, այլ այն, որ փնտրտուքը ինքը, այդ 63 տարի լսելը, հարցնելը, հույս ունենալը փոխեց մեզ։ Այն դարձրեց մեզ ավելի խոնար, այն դարձրեց մեզ ավելի հետաքրքրասեր, այն դարձրեց մեզ ավելի մարդ։ Քանի որ ի վերջո, գուցե հարցը ոչ թե միայնակ ենք մենք է, գուցե հարցը ինչ ենք մենք անելու այս տեղեկատվությամբ է։ Եթե մենք միայնակ ենք, եթե ամբողջ այս անհսկելի տիեզերքում մենք ենք միակ գիտակցությունը, ապա մենք ունենք պատասխանատվություն։ Պատասխանատվություն գոյատևելու, պատասխանատվություն տարածվելու, պատասխանատվություն լցնելու այս լռությունը կյանքով, բանականությամբ, գեղեցկությամբ։ Եթե մենք միայնակ չենք, եթե ինչ որտեղ այնտեղ կան ուրիշներ,
ապա մենք ունենք պատասխանատվություն դառնալ այն տեսակի քաղաքակրթությունը, որը արժե գտնելու։ Պատասխանատվություն ստեղծելու ինչ-որ բան գեղեցիկ, ինչ-որ բան արժանի, ինչ-որ բան, որը կմնա, երբ մենք անհետանանք։ Երկու դեպքում էլ պատասխանը նույնն է։ Մենք պետք է լինենք լավագույնը, ինչ կարող ենք լինել։ Մենք պետք է ստեղծենք, Սիրենք, երազենք, փնտրենք։ Մենք պետք է նայենք դեպի աստղերը և շարունակենք հարցնել ինչու, քանի որ գուցե դա է մարդկության իսկական նպատակը։ Ոչ թե գտնել արտաերկրայինների, ոչ թե լուծել բոլոր խորհուրդները, այլ շարունակել փնտրել, շարունակել հարցնել, շարունակել զարմանալ։ Լռությունը շարունակվում է, տելեսկոպները շարունակում են լսել, և մենք, մարդկությունը, շարունակում ենք նայել դեպի աստղերը, լի հույսով, վախով, հետաքրքրությամբ, սիրով։ 63 տարի լռություն։ Բայց գուցե լռությունը ոչ թե պատասխան է, այլ հարց։ Գուցե այն հարցնում է մեզ, ով ենք մենք լինելու, ինչ ենք մենք ստեղծելու, ինչպիսին է լինելու մեր ժառանգությունը։ Եվ գուցե, ի վերջո, դա է ամենակարևոր հարցը։ Ոչ թե արդյոք մեկը այնտեղ է, այլ ով ենք մենք այստեղ։ Մենք ենք տիեզերքը, ճանաչելով ինքն իրեն։ Մենք ենք աստղերի փոշին, դարձած գիտակցություն։ Մենք ենք 13 միլիարդ 800 միլիոն տարիների էվոլյուցիան հասած այն կետին, որտեղ այն կարող է հարցնել ինչու։ Եվ գուցե դա բավարար է։ Գուցե այդ պահը, այս պահը, երբ դուք կարդում եք այս բառերը, եւ դուք մտածում եք այս մտքերի մասին, գուցե դա է տիեզերքի ամենակարևոր բանը։ Քանի որ այս պահին, այս փոքրիկ կապույտ կետի վրա դուք գիտակցում եք, դուք մտածում եք, դուք զարմանում եք, եւ այդ զարմանքը, այդ հարցնելը, այդ փնտրտուքը, դա է այն, ինչ մեզ դարձնում է ով ենք մենք։ Լռությունը շարունակվում է, բայց մենք չենք լռում, մենք խոսում ենք, մենք երգում ենք, մենք ստեղծում ենք, մենք սիրում ենք, մենք երազում ենք, եւ գուցե մի օր, վաղը, 100 տարի հետո, միլիոն տարի հետո, մեկ ուրիշը կլսի, մեկ ուրիշը կպատասխանի, եւ լռությունը կվերջանա։ Բայց մինչև այդ օրը մենք շարունակում ենք։ Մենք շարունակում ենք լսել, մենք շարունակում ենք փնտրել, մենք շարունակում ենք հույս ունենալ։ Քանի որ հույսը ոչ թե այն է, որ մենք կգտնենք պատասխանը, հույսը այն է, որ մենք երբեք չենք դադարի փնտրել։ Եվ այդ փնտրտուքը, այդ անվերջ, անհնար, գեղեցեցիկ փնտրտուքը, դա է այն, ինչ մեզ դարձնում է մարդ։ Տիեզերքը լռում է, բայց մենք այստեղ